Միլիոնատերը վախենում էր նույնիսկ մի պարզ հպումից։ Նրա սիրտը մի փակ պարիսպ էր։ Բայց սպասուհին ուղղեց նրա փողկապը։ Դիպավ այնտեղ, ուր ոչ ոք երբեք չէր հասել։ Իսկ հիմա մեկնաբանություններում գրեք, թե ինչ զգացումներ արթնացրեց ձեզ մոտ այս տեսարանը։ Եվ անպայման բաժանորդագրվեք ալիքին, որովհետև վերջաբանն այնպիսին է, որ ստիպելու է թաքուն արտասվել։ Երանն արթնանում էր այնպես, ինչպես միշտ, շերտերով։ Սկզբում հացթուխները, հետո ավտոբուսի վարորդները, այնուհետ շտապող գործարարներն ու փողոցային վաճառողները։ Եվ թեկությունը Միասնիկյանի պողոտայով ձգվում էր անվերջ օձի պես, իսկ հայելային շենքերն արտացոլում էին մի երկինք, որը հազվադեպ էր լինում լիովին կապույտ։ Այդ գրասենյակային շենքերից մեկի վերնահարկում, ապակեպած սենյակում, որտեղից արտոնյալ տեսարան էր բացվում դեպի հաղթանակի զբոսայգին, Դավիթ Մարտիրոսյանը պայմանագրեր էր ստորագրում նույն ճշգրտությամբ, որով շնչում էր. մեթոդիկ, վերահսկվող, անթերի։ Դավիթը պարզապես հերթական հաջողակ գործարարը չէր։ Նա չափանիշ էր։ Նրա անունը հայտնվում էր մասնագիտացված ամսագրերում, տնտեսական բանավեճերի ժամանակ, երկրի ամենաազդեցիկ մարդկանց ցուցակներում։ 43 տարեկանում նա ղեկավարում էր մի կոնգլոմերատ, որն ընդգրկում էր տեխնոլոգիաներ, ենթակառուցվածքներ, ռազմավարական ներդրումներ։ Նրա կարողությունը գնահատվում էր այնպիսի թվերով, որոնք մարդկանց մեծամասնությունը երբեք չէր կարողանա արտասանել, զրոների մեջ չխճվելով։ Բայց տպավորիչը միայն փողը չէր։ Դա կեցվածքն էր։ Վճռականությունը։ Ցանկացած բանակցություն առանց թարթելու, առանց վարանելու, առանց խոցելիության նշույլ անգամ ցույց տալու կարողությունը։ Նրան հեռվից տեսնողները հիանում էին։ Նրան մոտիկից տեսնողները հարգում էին մի պտղունց երկյուղով։ Որովհետև Դավիթ Մարտիրոսյանը հայտնի էր նա իր գործունակությունից բացի մեկ այլ բանով, նա անձեռնմխելի էր։ Բառացիորեն։ Ոչ ոք չէր սեղմում նրա ձեռքը։ Ոչ ոք չէր խփում նրա ուսին։ Ոչ ոք չէր համարձակվում ողջույնի գրկախառնություն անել։ Նրա թիմը գիտեր դա։ Նրա գործընկերները գիտեին դա։ Նույնիսկ նրանից հարցազրույց վերցնող լրագրողները նախնական հրահանգավորում էին ստանում, ֆիզիկական մոտեցում չլինի։ Դա չգրված, բայց բացարձակ հարգվող կանոն էր։ Ոմանք կարծում էին, թե դա հարուստի քմահաճույք է։ Մյուսները պատկերացնում էին, թե մաքրասիրության մոլուցք է։ Քչերը գիտեին ճշմարտությունը։ Եվ Դավիթը նախընտրում էր, որ այդպես էլ մնա։ Ճշմարտությունն այն էր, որ անծանոթ ձեռքի պարզ շփումը նրա թին առաջացնում էր բուռն ներքին ռեակցիա։ Դա զզվանք չէր։ Դա ամբարտավանություն չէր։ Դա մաքուր, ներքին, անկառավարելի խուճապ էր։ Մի ալիք, որը բարձրանում էր ստամոքսից, սեղմում կուրծքը կաշկանդում մարմնի յուրաքանչյուր մկան։ Դրսից նա պահպանում էր հանգստությունը։ Ներսից փլուզվում էր։ Եվ դա տեղի էր ունենում այնքան ժամանակ, որքան նա իրեն հիշում էր։ Կամ ավելի ճիշտ, այն պահից, երբ մի կոնկրետ հիշողություն դարձել էր մյուս բոլորի ստվերը։ Նա չէր սիրում մտածել այդ մասին։ Ի դեպ, նա իր ողջ հասուն կյանքը կառուցել էր այդ մասին չմտածելու շուրջ։ Անընդհատ աշխատանք։ Լեցուն օրակարգ։ Անվերջ հանդիպումներ։ Ամեն ինչ, որը կզբաղեցներ միտքը կհեռացներ լռությունը։ Որովհետև լռության մեջ հիշողությունները գալիս էին։ Եվ դրանց հետ այն զգացողությունը, որ իր մաշկն իրեն չի պատկանում։ Առանձնատունը, որտեղ ապրում էր Դավիթը, գտնվում էր կենտրոնի փակ թաղամասերից մեկում, շրջապատված բարձր պարիսպներով անվտանգության տեսախցիկներով։ Դա ժամանակակից, մաքուր, ուղիղ գծերով ընդարձակ սենյակներով կառույց էր։ Ամեն ինչ նախագծել էր անվանի ճարտարապետը, որը խստորեն հետել էր հաճախորդի ցուցումներին, ոչ մի ավելորդություն, ոչ մի անպետք իր, ոչինչ, որ մշտական խնամք պահանջեր։ Արդյունքը տեխնիկապես կատարյալ, բայց հուզականորեն դատարկ տարածք էր։ Ավելի շատ նման էր դիզայներական ամսագրի ցուցասրահի, քան տան։ Եվ գուցե հենց դա էր Դավիթն ուզում։ Մի վայր, որտեղ ոչինչ իրեն չէր դիպչի։ Ոչ ֆիզիկապես, ոչ էլ հուզականորեն։ Նա ապրում էր մենակ։ Միշտ մենակ էր ապրել։ Տարիների ընթացքում հարաբերություններ ունեցել էր, իհարկե, բայց բոլորը կարճատ ռազմավարականորեն մակերեսային։ Խելացի, գեղեցիկ, անկախ կանայք։ Էլեգանտ ընթրիքներ, խթանող զրույցներ, գիշերներ, որոնք ավարտվում էին քաղաքավարի արդարացումներով։
Դավիթը երբեք թույլ չէր տալիս, որ որը մեկը գիշերի իր տանը։ Երբեք թույլ չէր տալիս իրական մտերմություն։ Եվ երբ ինչ-որ մեկը սկսում էր չափազանց մոտենալ, նա պարզապես հեռանում էր։ Էլեգանտ, բայց վճռական։ Բացառությունների տեղ չկար։ Առանձնատունը խնամող տնային անձնակազմը սակավաթիվ էր չափազանց լավ պատրաստված։ 3 հիմնական աշխատակից, վարորդ, խոհարար տնտեսուհի։ Բոլորը գիտեին կանոնները։ Անհրաժեշտից ավելի խոսակցություն չկար։ Ոչ մի հպում, նույնիսկ փողկապն ուղղելու կամ իրն անմիջապես ձեռքը տալու համար։ Ամեն ինչ թողնվում էր մակերեսների վրա։ Ամեն ինչ արվում էր հարգալից հեռավորությամբ։ Եվ բոլորը շատ լավ էին վարձատրվում այդ զգուշավորության համար։ Բայց տնտեսուհին, տիկին Սեդան, 60-ամյա մի կին, որը Դավիթի մոտ աշխատում էր գրեթե 1 տասնամյակ, առողջական խնդիրների պատճառով արձակուրդ էր խնդրել։ Ոչ մի լուրջ բան, պարզապես ծնկի վիրահատություն, որը հանգիստ էր պահանջելու։ Դավիթը չառարկեց։ Հաստատեց բժշկական արձակուրդը կադրերի բաժնին հանձնարարեց ժամանակավոր փոխարինող գտնել։ Մեկին, լավ երաշխավորագրերով, բարձրակարգ տներում աշխատելու փորձով, ամենակարևորը մեկին, որը կիմանար, թե ինչպես հետել հրահանգներին, առանց հարցեր տալու։ Այդպես Անահիտ Սարգսյանը մտավ Դավիթ Մարտիրոսյանի կյանք։ Նա ժամանեց երեքշաբթի առավոտյան, ճիշտ ժամը 8-ին, ինչպես պայմանավորվել էին։ Վարորդը նրան դիմավորեց դարպասի մոտ ուղեկցեց տան կողային մուտք, որտեղից սովորաբար մտնում էին աշխատակիցները։ Անահիտը բերել էր փոքրիկ ճամպրուկ, քանի որ շաբաթվա օրերին պետք է գիշերեր սպասավորի սենյակում, մաշված կտորից ուսի պայուսակ։ Հագին մուգ ջինսե տաբատ էր, սպիտակ, պարզ բլուզ հարմարավետ սպորտային կոշիկներ։ Շագանակագույն մազերը հավաքված էին ցածր պոչով։ Դեմքին շպար չկար։ Աննկատ արտաքին, գրեթե անտեսանելի։ Հենց այնպիսի տեսակ, որը գործակալությունը գիտեր, Դավիթը նախընտրում էր։ Տիկին Սեդան մեկնելուց առաջ մանրամասն հրահանգներով տետր էր թողել։ Անահիտն ամեն ինչ ուշադրությամբ կարդաց։ Մաքրության ժամեր։ Տանտիրոջ սննդային նախասիրություններ։ Անվտանգության կանոններ։ Եվ մեծատառերով ընդգծված երբեք չդիպչել պարոն Մարտիրոսյանին։ Միշտ պահպանել ֆիզիկական հեռավորություն։ Իրեր փոխանցելու անհրաժեշտության դեպքում թողնել մակերեսների վրա։ Անահիտը տարօրինակ չհամարեց։ Արդեն աշխատել էր խիստ կանոններով տներում։ Որոշ տանտիրուհիներ յուրահատուկ սովորություններ ունեին։ Որոշ տանտերեր մոլեռանդ էին կազմակերպվածության հարցում։ Հարմարվելը աշխատանքի մաս էր կազմում։ Եվ նրան պետք էր այս աշխատանքը։ Շատ էր պետք։ 31 տարեկանում Անահիտը մի պատմություն էր կրում, որը նախընտրում էր չկիսել։ Ծնողներին կորցրել էր դեռ երիտասարդ, ավտովթարից, որը նա խորը հուզական հետքեր էր թողել իր կրտսեր եղբոր վրա, որն այդ ժամանակվանից ի վեր հոգեբուժական բուժում էր ստանում մասնագիտացված կլինիկայում։ Անահիտը միայնակ էր հոգում բուժման ծախսերը։ Ամեն լուման հաշվի էր առնվում։ Ամեն ժամանակավոր աշխատանք փրկողակ էր։ Նա քմահաճ լինելու շքեղություն չուներ։ Ընդունում էր այն, ինչ առաջարկվում էր, անում էր իր կարողության։ Լավագույնը առաջ շարժվում։ Միշտ առաջ։ Բայց Անահիտի մեջ կար մի բան, որը նրան առանձնացնում էր։ Մի լուռ զգայունություն։ Չասվածը նկատելու ունակություն։ Գուցե դա այն պատճառով էր, որ երկար ժամանակ խնամել էր եղբորը, սովորելով կարդալ նրա ճգնաժամերը, նախքան դրանք կսկսվեին, վերծանելով նրա լռությունները։ Կամ գուցե դա պարզապես նրա էության մի մասն էր։ Անահիտը հասկանում էր լուռ ցավը։ Եվ այդ պատճառով հարգում էր ուրիշների ցավը։ Անահիտի Դավիթի առաջին հանդիպումը տեղի ունեցավ նույն օրը, երեկոյան։ Նա գրասենյակից ժամանեց ժամը 7-ի սահմաններում, ինչպես սովորաբար։ Մտավ ավտոտնակից, ուղիղ բարձրացավ ննջասենյակ, կոստյումը փոխեց հանգիստ հագուստով իջավ ընթրելու։ Անահիտն արդեն ամեն ինչ պատրաստել էր տետրի հրահանգների համաձայն, կանաչ աղցան, խորոված ձուկ, շոգեխաշած բանջարեղեն։ Ամեն ինչ դրված էր ապակեպատ պատշգամբի սեղանին, որը նայում էր ներքին այգուն։ Նա խոհանոցում էր, երբ լսեց նրա քայլերի ձայնը։ Դադարեցրեց իր գործը, անշարժ սպասեց։ Դավիթը մտավ սենյակ, հպանցիկ նայեց նրան գլխով արեց։ Չոր, պաշտոնական ողջույն։ Անահիտը պատասխանեց նույն կերպ։ Բարի երեկո, պարոն Մարտիրոսյան։ Բարի երեկո։
Նրա ձայնը խորն էր, զուսպ։ Նա չժպտաց։ Չհարցրեց նրա անունը, թե, անշուշտ, գիտեր։ Պարզապես շրջվեց գնաց դեպի պատշգամբ։ Անահիտը վերադարձավ իր գործին։ Հավաքեց օգտագործված սպասքը, մաքրեց սեղանը, անջատեց գազօջախը։ Ամեն ինչ արեց լռության մեջ։ Եվ երբ ավարտեց, քաշվեց սպասավորի սենյակ։ Հաջորդ օրերին առօրյան հաստատվեց։ Դավիթը վաղ էր գնում, ուշ վերադառնում։ Անահիտը զուսպ արդյունավետությամբ խնամում էր տունը։ Մաքրում էր, կարգի բերում, կերակուր պատրաստում։ Ամեն ինչ առանց ավելորդ աղմուկի։ Ամեն ինչ առանց տարածքներ ներխուժելու։ Նա նկատում էր բաներ։ Փոքր մանրամասներ։ Այն, թե ինչպես էր Դավիթը միշտ սուրճի բաժակը կիսատ թողնում։ Ինչպես էր խուսափում հյուրասենյակի բազմոցից նախընտրում աշխատել գրադարանում։ Ինչպես երբեք չէր միացնում հեռուստացույցը։ Ինչպես տունը լցնող միակ ձայներն իր սեփական քայլերն էին, երբեմն աշխատանքային զանգերի հեռավոր շշունջը։ Այդ լռության մեջ կար մի կոշտություն։ Բայց կար նա ավելին։ Մի տխրություն, որը չէր երում, բայց զգացվում էր։ Անահիտը ծանոթ էր այդ տեսակի տխրությանը։ Դա այն տեսակն էր, որն ապրում էր ներսում։ Այն տեսակը, որին արցունքներ պետք չէին գոյություն ունենալու համար։ Նրա ժամանումից մեկ շաբաթ անց Անահիտը գրադարանում էր, կատարելով այդ սենյակի շաբաթական մաքրությունը։ Գրադարանը տան ամենագեղեցիկ սենյակներից մեկն էր։ Զանգվածային փայտից դարակաշարերը ծածկում էին 3 պատ ամբողջությամբ, լի գրքերով, որոնք դասավորված էին ըստ թեմայի գույնի։ Պատուհանի մոտ կաշվե բազկաթոռ կար, ցածր սուրճի սեղան մինիմալիստական դիզայնով լամբ։ Ամեն ինչ անթերի էր։ Ամեն ինչ առանց իրական օգտագործման հետքերի։ Անահիտը նրբորեն սրբում էր գրքերի կազմերը։ Որոշ վերնագրեր գրավեցին նրա ուշադրությունը։ Փիլիսոփայություն, վարքային տնտեսագիտություն, նյարդագիտություն, խորը, բարդ թեմաներ։ Բայց կային նա գեղարվեստական գրքեր։ Հայ դասականներ։ Հովհաննես Թումանյան, Ռաֆֆի, Հրանտ Մաթոսյան։ Նա աննկատ ժպտաց, տեսնելով Թումանյանի անուշը։ Այս գիրքը կարդացել էր տարիներ առաջ, մի դժվարին պահի։ Հիշում էր, թե ինչպես էին Թումանյանի խոսքերն այնպիսի տեղերին դիպչում, ուր ոչ ոք չէր հասնում։ Հենց այդ պահին, երբ ստորին դարակից ավելի հաստ հատոր էր տեղաշարժում, ինչ-որ բան ընկավ գետնին։ Մի տետր։ Փոքր, մուգ կապույտ կոշտ կազմով, եզրերը ժամանակից մաշված։ Անահիտը կռացավ զգուշությամբ վերցրեց այն։ Բացելու մտադրություն չուներ, բայց տետրը սահեց ձեռքերից բացված ընկավ գետնին, բացահայտելով սթանաքով, ամուր, թեք ձեռագրով լցված էջեր։ Նա չկարդաց։ Պարզապես տեսավ։ Տեսավ, որ դրանք նամակներ էին։ Նամակներ, որոնք բոլորը սկսվում էին նույն կերպ, Արամ։ Անահիտն արագ փակեց տետրը, դրեց այն դարակի վրա, ճիշտ այնտեղ, որտեղ կար։ Կրծքում սեղմոց զգաց։ Դա իր տեսնելու համար չէր։ Դա ոչ ոքի տեսնելու համար չէր։ Եվ այնուամենայնիվ, այդ բառերի պատկերը տպավորվեց նրա մտքում։ Արամ։ Կրկնվող անուն։ Մի հասցեատեր, որը, հավանաբար, երբեք չէր ստացել հաղորդագրությունները։ Նա լռության մեջ ավարտեց մաքրությունը, դուրս եկավ գրադարանից։ Բայց այդ օրը ինչ-որ բան փոխվեց։ Անահիտը սկսեց Դավիթին այլ կերպ նայել։ Ոչ խղճահարությամբ, այլ հասկացողությամբ։ Որովհետև նա էլ ուներ չուղարկված նամակներ։ Նա էլ ուներ բառեր, որոնք մնացել էին կոկորդում։ Նա էլ գիտեր, թե ինչ է պահել գաղտնիքներ, որոնք ավելի ծանր էին, քան ցանկացած տեսանելի ուղեբեռ։ Դավիթն իր հերթին սկսեց նկատել Անահիտին։ Սկզբում ոչ գիտակցաբար։ Բայց նա զգում էր։ Զգում էր, թե ինչպես նա երբեք ավելորդ աղմուկ չի անում։ Ինչպես է ամեն ինչ թողնում ճիշտ այնտեղ, որտեղ ինքը սիրում է, առանց որ նա խնդրի։ Ինչպես է ուտելիքը միշտ ճիշտ ջերմաստիճանի, պատրաստված առանց ավելորդությունների, առանց ուժեղ համեմունքների, որոնք իրեն անհանգստացնում էին։ Ինչպես նա երբեք չի փորձում զրույց սկսել։ Երբեք հարցեր չի տալիս։ Երբեք չի ներխուժում։ Եվ կարս մի բան։ Անահիտը նույնպես խուսափում էր հպումից։ Ոչ միայն իր հետ, այլ ընդհանրապես։
Դավիթը դա նկատեց, երբ տեսավ, թե ինչպես է նա վարվում իրերի հետ։ Չափազանց զգուշությամբ։ Կարծես ամեն ինչ փխրուն լիներ։ Կարծես ամեն շարժում պետք է հաշվարկված լիներ, անցանկալի շփումից խուսափելու համար։ Նա երբեք ոչնչի չէր դիպչում։ Երբեք ձեռքը ոչ ոքի չէր քսում։ Գրեթե կարծես նա էլ էր ապրում անտեսանելի պղպջակի մեջ։ Դա հետաքրքրեց Դավիթին։ Բայց նա չհարցրեց։ Որովհետև հարցնելը կնշանակեր տեղ բացել, որ նա էլ հարցներ։ Եվ նա պատրաստ չէր դրան։ Օրերն անցնում էին։ Անահիտը կատարում էր իր առօրյան նույն լուռ արդյունավետությամբ։ Վաղ էր արթնանում, պատրաստում Դավիթի սուրճը, խնամում տունը, պատրաստում ընթրիքը։ Երեկոյան քաշվում էր իր սենյակ կարդում։ Միշտ կարդում էր։ Գրքեր, որոնք բերել էր տնից։ Հին վեպեր, բանաստեղծություններ, կենսագրություններ։ Ընթերցանությունը նրա ապաստանն էր։ Միակ տարածքը, որտեղ կարող էր զգալ, առանց դատվելու։ Դավիթն իր հերթին պահպանում էր լարված օրակարգը։ Հանդիպումներ, տեսազանգեր, արագ ուղղորդություններ դեպի այլ քաղաքներ։ Նա աշխատում էր այնպես, ինչպես փախչող մարդը։ Եվ գուցե հենց դա էր։ Փախուստ։ Որովհետև երբ կանգ էր առնում, երբ տան լռությունը պարուրում էր նրան, անհանգստությունը վերադառնում էր։ Եվ դրա հետ, այն հարցերը, որոնց նա չէր ուզում պատասխանել։ Հինգշաբթի երեկոյան, Անահիտի ժամանումից գրեթե 3 շաբաթ անց, ինչ-որ տարբեր բան տեղի ունեցավ։ Դավիթը գրադարանում էր, նստած գրասեղանի մոտ, վերանայում էր ֆինանսական հաշվետվությունները։ Ուշ էր։ Արդեն 11-ն անց էր։ Անահիտը պետք է քնած լիներ։ Բայց նա լսեց թեթ քայլեր միջանցքում։ Նայեց դեպի դուռը, տեսավ նրա ուրվագիծը, որն անցնում էր դեպի խոհանոց։ Մի քանի րոպե անց նա վերադարձավ, ձեռքին թեյի բաժակ։ Կանգնեց գրադարանի մուտքի մոտ, վարանելով։ Ներողություն անհանգստության համար, պարոն Մարտիրոսյան։ Նկատեցի, որ դուք դեռ արթուն եք։ Երիցուկի թեյ եմ պատրաստել։ Օգնում է հանգստանալ։ Կթողնեմ այստեղ, միջանցքի սեղանիկին։ Նա բաժակը դրեց դռան մոտ գտնվող պահարանի վրա, շրջվեց, գնալու։ Անահիտ։ Նա կանգ առավ։ Դա առաջին անգամն էր, որ նա ասում էր իր անունը։ Շնորհակալություն։ Անահիտը նայեց նրան։ Կարճ հայացք, բայց որը կրում էր մի բան, որ Դավիթը չկարողացավ վերծանել։ Դա երախտագիտություն չէր։ Դա զարմանք չէր։ Դա ճանաչում էր։ Կարծես նա ճշգրիտ իմանար, թե ինչ է նշանակում այդ շնորհակալությունը։ Եվ գուցե գիտեր։ Խնդրեմ, պարոն։ Նա դուրս եկավ։ Դավիթը մի քանի վայրկյան նայեց դատարկ դռանը։ Հետո վեր կացավ, վերցրեց բաժակը, վերադարձավ գրասեղանի մոտ։ Թեյը կատարյալ ջերմաստիճանի էր։ Նա դանդաղ խմեց, զգալով, թե ինչպես է տաքությունը իջնում կոկորդով, թուլացնելով ուսերի լարված մկանները։ Այդ ժեստի մեջ ինչ-որ բան կար։ Մի բան, որը գործառույթից անդին էր։ Անահիտը պարտավոր չէր դա անել։ Գիշերվա կեսին իր համար թեյ պատրաստելը նրա պարտականությունների մեջ չէր մտնում։ Բայց նա արեց։ Եվ արեց մի խնամքով, որին նա սովոր չէր։ Դավիթն ավարտեց թեյը, վերադարձավ հաշվետվություններին։ Բայց համակարգչի էկրանի բառերը խառնված էին թվում։ Նրա միտքն այլ տեղ էր։ Նա մտածում էր, թե որքան երկար ժամանակ է, ինչ որը մեկը հոգ էր տարել իր մասին։ Իսկապես։ Ոչ շահի համար։ Ոչ պայմանագրային պարտավորության։ Այլ հոգատարության անկեղծ մղումով։ Դա նրան անհանգստացրեց։ Որովհետև հոգատարությունը մտերմություն էր պահանջում։ Իսկ մտերմությունն արգելված տարածք էր։ Հաջորդ օրերին Դավիթը փորձեց վերականգնել հեռավորությունը։ Խուսափում էր Անահիտի հետ հանդիպել ավելի շատ, քան անհրաժեշտ էր։ Նորից սկսեց ավելի վաղ գնալ, ավելի ուշ գալ։ Ճաշում էր դրսում։ Ընտրում էր հանդիպումների ժամանակ։ Ամեն ինչ անում էր, որ տանը չլինի այն ժամերին, երբ նա արթուն էր։ Բայց Անահիտը շարունակում էր այնտեղ լինել։ Միշտ զուսպ։ Միշտ ներկա։ Միշտ հոգատար։ Եվ կամաց-կամաց, առանց որ նրանցից որը մեկը լիովին գիտակցեր, նրանց մեջ ձևավորվում էր մի լուռ լեզու։
Հաղորդակցության միծ, որին բառեր պետք չէին։ Նա գիտեր, երբ նա դժվար օր է ունեցել, այն ցից, թե ինչպես էր նա փողկապը շպրտում մահճակալի վրա։ Նա գիտեր, երբ նա հոգնած է, այն ցից, թե ինչպես էին նրա շարժումները դանդաղում։ Դա տարօրինակ բառ էր։ Երկու անծանոթ, որոնք կիսում էին նույն տարածքը, բայց ապրում էին զուգահեռ տիեզերքներում։ Եվ այնուամենայնիվ, ինչ-որ բան նրանց կապում էր։ Գուցե դա ընդհանուր ցավն էր։ Գուցե դա միմյանց սահմանների նկատմամբ փոխադարձ հարգանքն էր։ Կամ գուցե պարզապես այն փաստը, որ երկուսն էլ գիտեին, թե ինչ է գոյատելու համար պատեր կառուցելը։ Եվ հենց այդ փխրուն հավասարակշռության մեջ ամեն ինչ սկսեց փոխվել։ Ուրբաթ առավոտ էր։ Դավիթը կարևոր հանդիպում ուներ միջազգային ներդրողների հետ։ Տեսազանգը նշանակված էր ժամը 9-ին։ Նա սովորականից շուտ արթնացավ, լոգանք ընդունեց, հագավ անթերի մուգ կապույտ կոստյում, իջավ սուրճ խմելու։ Անահիտն արդեն ամեն ինչ պատրաստել էր։ Թարմ սուրճ, բոված բատոն, կարմիր հատապտուղների ջեմ, թարմ քամած նարնջի հյութ։ Դավիթն արագ կերավ, նայելով հեռախոսին։ Ստուգում էր նամակները, վերանայում շնորհանդեսները, հաստատում տվյալները։ Լարված էր։ Այդ հանդիպումը վճռորոշ էր մի նախագծի համար, որը նա մշակում էր ամիսներ շարունակ։ Չէր կարող սխալվել։ Երբ ավարտեց, վեր կացավ, գնաց նախասրահի հայելու մոտ, փողկապն ուղղելու։ Բայց ինչ-որ բան այն չէր։ Հանգույցը ծուռ էր։ Փորձեց նորից կապել, բայց ձեռքերը դողում էին։ Նորից փորձեց։ Չկարողացավ։ Լարվածությունը խանգարում էր նրա շարժումների համակարգմանը։ Անահիտն այդ պահին անցնում էր միջանցքով, տանելով մաքուր լվացքի զամբյուղը։ Նա տեսավ տեսարանը։ Տեսավ հիասթափությունը նրա դեմքին։ Տեսավ դողացող ձեռքերը։ Եվ նախքան կկարողանար մտածել, նախքան կկարողանար իրեն զսպել, նա կանգ առավ։ Պարոն Մարտիրոսյան, կարող եմ օգնել։ Դավիթը սառեց։ Նայեց նրան հայելու արտացոլանքի միջով։ Անհրաժեշտ չէ։ Բայց նրա ձայնն ավելի թույլ հնչեց, քան նա մտադրվել էր։ Անահիտը վարանեց։ Մի քայլ առաջ արեց։ Ընդամենը փողկապն է։ Խոստանում եմ, որ արագ կլինեմ։ Դավիթը չպատասխանեց։ Չհամաձայնեց։ Բայց նա չմերժեց։ Եվ Անահիտն այդ լռությունը մեկնաբանեց որպես լուռ թույլտվություն։ Նա զամբյուղը դրեց գետնին, խորը շունչ քաշեց, մոտեցավ։ Նրա յուրաքանչյուր քայլը դանդաղ էր։ Մտածված։ Կարծես մոտենում էր վիրավոր կենդանու։ Եվ գուցե այդպես էլ կար։ Նա կանգնեց նրանից մի քանի սանտիմետր հեռավորության վրա։ Բարձրացրեց ձեռքերը։ Եվ դիպավ փողկապին։ Դավիթը զգաց նրա մատների շփումը կտորի վրա։ Զգաց նրա մարմնի մոտիկությունը։ Զգաց լվացքի փոշու թեթ բույրը, որը գալիս էր նրա նոր լվացած հագուստից։ Եվ զգաց, ամենից առաջ, բարձրացող խուճապը։ Բայց այս անգամ ինչ-որ տարբեր բան տեղի ունեցավ։ Անահիտը չդիպավ նրա մաշկին։ Միայն փողկապին։ Նրա շարժումները ճշգրիտ էին, արագ, պրոֆեսիոնալ։ Նա քանդեց ծուռ հանգույցը, հմտորեն նորից կապեց, հեռացավ։ Ամեն ինչ 15 վայրկյանից պակաս ժամանակում։ Պատրաստ է։ Դավիթը նայեց հայելուն։ Փողկապը կատարյալ էր։ Նա նայեց Անահիտին։ Նա արդեն վերցրել էր զամբյուղը, հեռանում էր, կարծես ոչ մի արտառոց բան տեղի չէր ունեցել։ Բայց Դավիթի համար արտառոց բան էր տեղի ունեցել։ Նա թույլ էր տվել, որ ինչ-որ մեկը մոտենա։ Թույլ էր տվել, որ ինչ-որ մեկն իրեն դիպչի, թեկուզ անուղղակիորեն։ Եվ չէր փլուզվել։ Չէր փախել։ Պարզապես կանգնել էր այնտեղ, դիմանալով։ Եվ վերջում գոյատել էր։ Դա առաջին նշաձողն էր։ Անտեսանելի։ Լուռ։ Բայց վերջնական։ Եվ նրանցից ոչ ոք դեռ չգիտեր, բայց այդ կարճ ժեստը, այդ 15 վայրկյանանոց հպումը, լինելու էր մի փոխակերպման սկիզբ, որին նրանցից ոչ ոք պատրաստ չէր դիմակայելու։ Փողկապի դրվագին հաջորդած օրերը տարօրինակ էին։ Դավիթը չէր կարողանում այդ պահը հանել մտքից։ Ոչ թե բուն ֆիզիկական մտերմության պատճառով, թե դա արդեն իսկ արտասովոր էր։ Այլ այն ձի պատճառով, որով Անահիտը շարժվել էր։ Խնամքով։ Հարգանքով։
Կարծես նա հասկանում էր, առանց որևէ մեկի բացատրության, որ ինքն այդ առումով ապակուց էր։ Իսկ ապակին պետք է նրբորեն վարվել։ Նա փորձեց ռացիոնալացնել։ Ընդամենը մի աշխատակից, որն իր գործն էր անում։ Նա տեսավ, որ ինքը դժվարանում է, օգնություն առաջարկեց։ Ոչ մի բան ավելի բնական։ Ոչ մի բան ավելի պրոֆեսիոնալ։ Բայց ճշմարտությունն այն էր, որ Դավիթը սովոր չէր այդ բնականությանը։ Սովոր էր տեսնել, թե ինչպես են մարդիկ հետ քաշվում, երբ ինքը հեռանում է։ Սովոր էր զգալ նրանց անհարմարությունը իր անթեք կանոնների առջ։ Անահիտը, սակայն, անհարմարություն չէր ցուցաբերում։ Միայն ընդունում։ Եվ դա նրան խորապես հետաքրքրում էր։ Անահիտն իր հերթին նույնպես անհանգիստ էր։ Գիտակցում էր, որ մի սահման է հատել։ Որքան էլ նուրբ լիներ ժեստը, նա գիտեր, որ ներխուժել է մի տարածք, որն իրեն չէր պատկանում։ Եվ վախեցավ։ Վախեցավ, որ խախտել է կանոնները։ Վախեցավ, որ կազատվի աշխատանքից։ Նրան պետք էր այդ աշխատանքը։ Փող էր պետք։ Պետք էր այն ժամանակավոր կայունությունը, որն առաջարկում էր այդ տունը։ Բայց օրերն անցան, Դավիթը ոչինչ չասաց։ Ոչ մի նկատողություն։ Ոչ մի զգուշացում։ Նա պարզապես շարունակեց իր առօրյան, կարծես ոչինչ տեղի չէր ունեցել։ Եվ Անահիտը դա մեկնաբանեց որպես լուրջ թույլտվություն շարունակելու լինել այն, ինչ ինքն էր։ Շարունակելու խնամել այդ տարածքը։ Եվ գուցե խնամելու նա այն մարդուն, որը ակնհայտորեն չգիտեր, թե ինչպես օգնություն խնդրել։ Հենց այս համատեքստում Անահիտը սկսեց էլ ավելի ուշադրություն դարձնել մանրամասներին։ Նա նկատեց, որ Դավիթը վատ է քնում։ Ամեն անգամ, երբ առավոտյան մտնում էր նրա սենյակը հավաքելու, ծածկոցները խառնված էին, ծավանները անկանոն ճմրթված, կարծես նա ամբողջ գիշեր պայքարել էր։ Նկատեց նա, որ նա չափից շատ սուրճ է խմում։ Օրական 5-6 բաժակ։ Եվ որ հազվադեպ է ճաշում տանը, նույնիսկ երբ դրսում հանդիպումներ չունի։ Նա նկատեց, որ նա խուսափում է հյուրասենյակից։ Երբեք չի նստում բազմոցին։ Երբեք հեռուստացույց չի դիտում։ Նախընտրում է գրադարանը կամ աշխատասենյակը։ Միջավայրեր, որտեղ կարող է մենակ մնալ, շրջապատված գրքերով, փաստաթղթերով, առանց ստիպված լինելու դիմակայել համատեղ կյանքի համար ստեղծված տարածքի դատարկությանը։ Եվ նկատեց, ամենից առաջ, որ Դավիթը քիչ է խոսում։ Ոչ միայն իր հետ, այլ բոլորի։ Նրա հեռախոսազրույցները օբյեկտիվ էին, ուղիղ, զուրկ որևէ մարդկային ջերմությունից։ Նա չէր ծիծաղում։ Կատակներ չէր անում։ Զայրույթ չէր ցուցաբերում։ Կարծես բոլոր հույզերը խնամքով արխիվացված լինեին ինչ-որ անհասանելի տեղում։ Անահիտը ծանոթ էր այդ տեսակի վերահսկողությանը։ Ինքն էլ էր դա կիրառում։ Տարիների ընթացքում սովորել էր ցավը պահել առանձին խցիկներում։ Ծնողների կորստի ցավը մեկում։ Մենության ցավը մյուսում։ Եղբորը մի մտքում փակված տեսնելու ցավը, որը չէր գործում այնպես, ինչպես պետք է երրորդում։ Նա գիտեր, որ եթե բացի այդ բոլոր խցիկները միանգամից, կկլանվի։ Այնպես որ, ամեն ինչ փակ էր պահում։ Կազմակերպված։ Վերահսկվող։ Գուցե դրա համար էլ նա Դավիթը հասկանում էին միմյանց առանց բառերի։ Որովհետև երկուսն էլ զսպվածության արվեստի վարպետներ էին։ Երկուշաբթի երեկոյան Անահիտը խոհանոցում ընթրիք էր պատրաստում, երբ լսեց ավտոտնակի դռան բացվելու ձայնը։ Դավիթը սովորականից շուտ էր եկել։ Նա նայեց ժամացույցին։ Ժամը 5-ն էր։ Նա երբեք 7-ից շուտ չէր գալիս։ Լսեց նրա քայլերը, որոնք բարձրանում էին աստիճաններով։ Լսեց ննջասենյակի դռան փակվելը։ Լսեց դրան հաջորդած լռությունը։ Եվ այդ լռության մեջ ինչ-որ բան այն չէր։ Անահիտը զգաց։ Չգիտեր, ինչպես բացատրել, բայց զգաց։ Նա ավարտեց ձուկը համեմելը, դրեց այն ջեռոցը լված ձեռքերը։ Դանդաղ բարձրացավ աստիճաններով, կանգնելով Դավիթի ննջասենյակի դռան դիմաց։ Վարանեց։ Իր տեղը չէր այնտեղ գնալը։ Իր գործը չէր միջամտելը։ Բայց ինչ-որ բան մղում էր նրան։ Թակեց դուռը։ 3 թեթ թակոց։ Պարոն Մարտիրոսյան։ Ամեն ինչ կարգին է։ Լռություն։
Եթե որե բանի կարիք ունենաք, խոհանոցում կլինեմ։ Նա շրջվեց, իջնելու, բայց դուռը բացվեց։ Դավիթը կանգնած էր այնտեղ դեռ կոստյումով, բայց փողկապը թուլացրած վերնաշապկի վերին կոճակները բաց։ Դեմքը գունատ էր։ Աչքերը հոգնած։ Ամեն ինչ կարգին է, Անահիտ։ Պարզապես դժվար օր էր։ Նրա ձայնը տարբեր էր։ Ավելի ցածր։ Ավելի փխրուն։ Անահիտը գլխով արեց։ Ընթրիքը պատրաստ կթողնեմ։ Կարող եք ուտել, երբ ցանկանաք։ Շնորհակալություն։ Նա իջավ։ Բայց դռան մոտ կանգնած նրա պատկերը, այդ հոգնած արտահայտությամբ տպավորվեց նրա մտքում։ Այնտեղ ֆիզիկական հոգնածությունից ավելին կար։ Հուզական մաշվածություն կար։ Ծանրություն կար։ Դավիթը մենակ սենյակում նստեց մահճակալի եզրին, արմունկները հենեց ծնկներին, դեմքը թաղելով ձեռքերի մեջ։ Այդ օրվա հանդիպումը աղետ էր եղել։ Ոչ անգործունակության պատճառով։ Ոչ անպատրաստ լինելու։ Այլ որովհետև շնորհանդեսի կեսին ներդրողներից մեկը ձեռքը մեկնել էր նրան ողջունելու։ Եվ Դավիթը, բնազդաբար, հետ էր քաշվել։ Անհարմարությունը անմիջապես զգացվեց։ Շրջապատողները հայացքներ փոխանակեցին։ Ինչ-որ մեկը փորձեց մեղմել իրավիճակը համավարակի սոցիալական հեռավորության մասին կատակով, բայց բոլորը գիտեին, որ դա չէր պատճառը։ Դավիթին հաջողվեց շրջանցել իրավիճակը առողջական խնդիրների մասին արդարացումով, բայց վնասն արդեն հասցված էր։ Նա տեսավ անվստահությունը նրանց աչքերում։ Տեսավ կասկածը։ Եվ այդ կասկածը կարող էր միլիոններ արժենալ։ Կարող էր արժենալ այն վստահությունը, որը նա կառուցել էր տարիների ընթացքում։ Որովհետև բիզնեսի աշխարհում վստահությունը արժույթ էր։ Եվ ժեստերը նույնքան կարևոր էին, որքան թվերը։ Դավիթը ուժգին շփեց դեմքը, փորձելով հեռացնել մտքերը։ Բայց դրանք շարունակում էին վերադառնալ։ Միշտ վերադառնում էին։ Խնամակալի պատկերը։ Այն մարդը, որը պետք է պաշտպաներ։ Այն մարդը, որը կոտրել էր նրա մեջ մի բան, որն այլս երբեք ամբողջովին չվերականգնվեց։ Նա 7 տարեկան էր։ Արամը 5։ Ծնողները շատ էին ճամփորդում աշխատանքի բերումով, երբ ճամփորդում էին, երեխաներին թողնում էին Վարդանի խնամքին, ընտանիքի աշխատակցի, որն ապրում էր կալվածքում։ Վարդանը համակրելի էր, կատակասեր, խարիզմատիկ։ Երեխաները սիրում էին նրան։ Մինչ մի օր Վարդանը դադարեց լինել պարզապես համակրելի։ Դավիթը բոլոր մանրամասները չէր հիշում։ Նրա միտքը ջնջել էր մեծ մասը, որպես պաշտպանական մեխանիզմ։ Բայց հիշում էր զգացողությունը։ Հիշում էր վախը։ Հիշում էր, թե ինչպես էր այդ մարդու յուրաքանչյուր հպում սխալ, ներխուժող, ցավոտ թվում։ Եվ հիշում էր, ամենից առաջ, թե ինչպես էր փորձել պատմել ծնողներին, նրան չէին հավատացել։ Որովհետև Վարդանը վստահելի էր։ Որովհետև Վարդանը տարիներ շարունակ աշխատում էր ընտանիքի համար։ Որովհետև երեխաները հարուստ երակայություն ունեն։ Այնպես որ Դավիթը սովորեց լռել։ Սովորեց պատեր կառուցել։ Սովորեց, որ իր մարմինն անվտանգ տեղ չէ։ Եվ երբ Վարդանը վերջապես հեռացավ, տարիներ անց, պատճառներով, որոնք Դավիթը երբեք չիմացավ, վնասն արդեն հասցված էր։ Արամը ոչինչ չիմացավ։ Նա չափազանց փոքր էր։ Խնայվեց։ Եվ Դավիթը հոգ տարավ, որ այդպես էլ մնա։ Պաշտպանեց եղբորը բոլոր ուժերով։ Մինչ որ դեռահասության տարիքում նրանք հեռացան միմյանցից։ Արամը այլ ճանապարհով գնաց, հեռացավ Հայաստանից, կյանք կառուցեց այլ երկրում։ Իսկ Դավիթը մնաց մենակ, շրջապատված հաջողությամբ, բայց լիովին մեկուսացված։ Նա խորը շունչ քաշեց, վեր կացավ։ Իմաստ չուներ վերապրել դա։ Ոչինչ չէր փոխում։ Անցյալը մեռած էր։ Եվ նա սովորել էր ապրել ուրվականների հետ։ Իջավ ընթրելու։ Անահիտը ամեն ինչ պատրաստել էր պատշգամբում։ Աղցան, խոտաբույսերով տապակած ձուկ, շագանակագույն բրինձ։ Պարզ, բայց խնամքով պատրաստված։ Նա նստեց, սկսեց լուր ուտել։ Ուտելիքը համեղ էր։ Միշտ համեղ էր։ Բայց նա հազիվ էր զգում համը։ Ուտում էր պարտականությունից դրդված, ոչ հաճույքի համար։ Հենց այդ ժամանակ նկատեց, որ սեղանի վրա ինչ-որ տարբեր բան կա։
Կենտրոնում մի փոքրիկ վառվող մոմ։ Դա չափազանցված զարդարանք չէր։ Պարզապես սպիտակ, բնական մոմից մոմ, որը տարածում էր նարդոսի նուրբ բույր։ Դավիթը նայեց դրան, հետաքրքրված։ Անահիտը երբեք նախկինում դա չէր արել։ Նա հայտնվեց պատշգամբի դռան մոտ, ձեռքին սրբիչ։ Ներողություն միջամտության համար, պարոն Մարտիրոսյան։ Մտածեցի, որ մոմի լույսը կարող է օգնել հանգստանալ։ Եթե անհանգստացնում է, կհանգցնեմ։ Դավիթը նորից նայեց մոմին։ Հետո նայեց Անահիտին։ Կարող եք թողնել։ Նա գլխով արեց անհետացավ։ Դավիթը վերադարձրեց ուշադրությունը ուտելիքին, բայց այժմ գիտակցում էր մոմի ներկայությունը։ Նուրբ լույսը, որը նա գցում էր սեղանի վրա։ Նարդոսի բույրը, որը լցնում էր օդը։ Եվ նկատեց, որ այո, հանգստանում է։ Ուսերն ավելի քիչ լարված։ Շնչառությունն ավելի կանոնավոր։ Նա ավարտեց ընթրիքը, բարձրացավ ննջասենյակ։ Երկար լոգանք ընդունեց, թողնելով, որ տաք ջուրը մերսի հոգնած մկանները։ Հագավ հարմարավետ հագուստ, պառկեց մահճակալին։ Բայց քունը չեկավ։ Նայում էր առաստաղին, միտքը արագացած, վերանայելով հանդիպումը, վերանայելով անվստահության հայացքները, վերանայելով սեփական անկարողությունը, անելու այնքան պարզ բան, որքան ձեռք սեղմելը։ Հենց այդ ժամանակ լսեց մի ձայն, որը գալիս էր գրադարանից։ Երաժշտություն։ Ցածր, գրեթե աննկատ, բայց այնտեղ էր։ Դավիթը վեր կացավ, գնաց միջանցք։ Գրադարանի դուռը կիսաբաց էր, լույսը վառվում էր։ Նա ներս նայեց։ Անահիտն այնտեղ էր։ Նստած կաշվե բազկաթոռին, ձեռքին գիրք։ Կողքին մի փոքրիկ շարժական ռադիո նվագում էր դասական երաժշտություն։ Շոպեն, եթե Դավիթը չէր սխալվում։ Նա կենտրոնացած կարդում էր, անտարբեր շրջապատի նկատմամբ։ Դավիթը կանգնեց այնտեղ, դիտելով։ Չգիտեր, թե ինչու ներս չմտավ։ Չգիտեր, թե ինչու ոչինչ չասաց։ Պարզապես նայում էր այդ տեսարանին։ Կին, որը կարդում է։ Նուրբ երաժշտություն ֆոնին։ Խաղաղության մի պատկեր, որը նա այնքան երկար ժամանակ չէր զգացել, որ հազիվ էր հիշում, թե ինչպիսին է դա։ Անահիտը շրջեց գրքի էջը։ Եվ հենց այդ շարժման ժամանակ նրա աչքերը հանդիպեցին Դավիթի աչքերին։ Նա սթափվեց, արագ վեր կենալով։ Պարոն Մարտիրոսյան, ներողություն։ Ես չպետք է այստեղ լինեի։ Ես պարզապես, կարող եք մնալ։ Բառերը դուրս եկան, նախքան նա կկարողանար մտածել։ Անահիտը կանգ առավ, շփոթված։ Վստահ եք։ Այո։ Այս գրադարանը մինույն է, ոչ մի բանի պետք չէ։ Ինչ որ մեկը պետք է օգտագործի այն։ Նա շրջվեց, վերադարձավ ննջասենյակ, փակելով դուռը իր հետից։ Անահիտը կանգնած մնաց, գիրքը սեղմած կրծքին, լիովին չհասկանալով, թե ինչ էր տեղի ունեցել։ Բայց այդ ժեստի մեջ ինչ-որ բան դիպավ նրան։ Դավիթը մի դուռ էր բացել։ Փոքր, բայց իրական։ Նա նորից նստեց, բայց այժմ չէր կարողանում կենտրոնանալ ընթերցանության վրա։ Մտածում էր այն մարդու մասին, որը փակված էր ննջասենյակում, մենակ, շրջապատված պատերով, որոնք ինքն էր կառուցել։ Եվ զգաց օգնելու հսկայական ցանկություն։ Չգիտեր, ինչպես։ Բայց ուզում էր։ Օրերն անցնում էին, մի նոր առօրյա հաստատվեց։ Անահիտը սկսեց գիշերները օգտագործել գրադարանը, միշտ այն բանից հետո, երբ Դավիթը բարձրանում էր ննջասենյակ։ Նա այլս երբեք այնտեղ չհայտնվեց, բայց գիտեր, որ նա այնտեղ է։ Եվ ինչ-որ կերպ, դա նրան հանգստացնում էր։ Իմանալ, որ այդ տանը կյանք կա։ Նույնիսկ եթե դա լուռ, զուսպ, հարգալից կյանք էր։ Հենց այդ գիշերներից մեկում, կարդալիս, Անահիտը նորից գտավ մուգ կապույտ տետրը։ Այս անգամ նա չդիմացավ։ Բացեց։ Եվ կարդաց։ Նամակները հասցեագրված էին Արամին, Դավիթի եղբորը։ Բայց դրանք սովորական նամակներ չէին։ Դրանք խոստովանություններ էին։ Հին ցավի բեկորներ, գրված այն մարդու ճշգրտությամբ, որը փորձում է կարգի բերել ներքին քաոսը։ Դավիթը խոսում էր մանկության մասին։ Վախի մասին։ Կոտրված լինելու զգացողության մասին։ Իրեն չպաշտպանելու մեղքի զգացումի մասին։ Անահիտը զգաց, թե ինչպես են արցունքները հոսում դեմքով։ Դրանք խղճահարության արցունքներ չէին։
Դրանք ճանաչման արդյունքներ էին, որովհետև նա հասկանում էր, թե ինչ է կրել այնպիսի ծանր բան, որ ոչ ոք չի կարող տեսնել։ Հասկանում էր, թե ինչ է հանրության մեջ ժպտալ, մինչդեռ ներսում ամեն ինչ փլուզվում է։ Նա զգուշությամբ փակեց տետրը, դրեց այն դարակի վրա։ Ոչինչ չէր ասի, չէր մեկնաբանի, բայց այժմ գիտեր։ Եվ իմանալը փոխում էր ամեն ինչ։ Հաջորդ առավոտյան Անահիտն արթնացավ մի մտքով։ Սկսեց էլ ավելի ուշադրություն դարձնել Դավիթի նախասիրություններին։ Նկատեց, որ նա սիրում է լռություն, բայց ոչ դատարկություն, որ գնահատում է կարգուկանոն, բայց ոչ չափազանց կոշտություն, որ նախընտրում է չեզոք երանգներ, բայց ոչ գույնի լիակատար բացակայություն։ Եվ հետո, կամաց-կամաց, սկսեց փոքր փոփոխություններ անել տանը։ Ոչ մի կտրուկ բան, ոչինչ, որ նա կարող էր համարել ներխուժում։ Պարզապես նուրբ ճշգրտումներ։ Պատշգամբի սեղանին դրեց սուկուլենտներով ծաղկաման։ Հյուրասենյակի ծանր վարագույրները փոխարինեց ավելի թեթներով, որոնք թույլ էին տալիս բնական լույսի ներթափանցումը։ Գրադարանի գրքերը վերադասավորեց այնպես, որ ավելի թեթ վերնագրերը ձեռքի տակ լինեին։ Դավիթը նկատեց։ Իհարկե, նկատեց, բայց ոչինչ չասաց, որովհետև տարօրինակ կերպով այդ փոփոխությունները նրան չէին անհանգստացնում։ Ընդհակառակը, դրանք տունն ավելի քիչ դամբարանի, ավելի շատ բնակելի վայրի էին նմանեցնում։ Չորեքշաբթի անձրոտ օրը ամեն ինչ նորից փոխվեց։ Դավիթն աշխատում էր տանը, փակված աշխատասենյակում, երբ լսեց դռան զանգը։ Ոչ ոքի չէր սպասում։ Անահիտը գնաց բացելու։ Նա լսեց ձայներ նախասրահում։ Դրանցից մեկը ծանոթ էր։ Արամ։ Դավիթը այնքան արագ վեր կացավ, որ աթոռը քիչ մնաց շուռ գար։ Դուրս եկավ աշխատասենյակից, իջավ աստիճաններով։ Եվ այնտեղ էր նա։ Արամ Մարտիրոսյանը։ 5 տարով փոքր, քունքերին ճերմակած մազերով, ժամանակից նշանավորված դեմքով, բայց նույն ծուռ ժպիտով, ինչ միշտ։ Դավիթ։ Արամ։ Երկուսը նայեցին միմյանց։ Անահիտը, կողքին, նկատեց լարվածությունը։ Նկատեց, որ դա պարզ վերամիավորում չէր։ Այնտեղ պատմություն կար։ Ծանրություն կար։ Ես ձեզ մենակ կթողնեմ։ Նա զգուշորեն բարձրացավ աստիճաններով, բայց ուշադիր մնաց։ Լսում էր հյուրասենյակից եկող ձայները։ Չէր կարողանում տարբերել բառերը, բայց կարողանում էր զգալ տոնը։ Զսպված հուզմունք կար։ Տարիների լռություն էր խախտվում։ Դավիթն ու Արամը ժամերով խոսեցին։ Արամը անակնկալ վերադարձել էր Հայաստան 15 տարի դրսում ապրելուց հետո։ Ասաց, որ պետք է ընտանեկան հարցեր լուծի։ Ասաց, որ կարոտել է եղբորը։ Ասաց, որ ուզում է վերականգնել կորցրած հարաբերությունները։ Դավիթը լսում էր ամեն ինչ լռության մեջ։ Եվ երբ Արամը վերջապես հարցրեց, թե ինչու է նա այդքան հեռացել, ինչու երբեք ճիշտ չի պատասխանում հաղորդագրություններին, ինչու է ապրում կարծես անձեռնխելի պղպջակի մեջ, Դավիթը չկարողացավ պատասխանել։ Որովհետև պատասխանելը կնշանակեր բացել այն արկղը, որը նա տասնամյակներ շարունակ փակ էր պահել։ Արամը հեռացավ մթնշաղին, բայց խոստացավ վերադառնալ։ Դավիթը մենակ մնաց հյուրասենյակում, նայելով պատուհանից, տեսնելով անձրի կաթիլները։ Իրեն հոգնած էր զգում։ Հուզականորեն սպառված։ Եվ մինույն ժամանակ նրա մեջ ինչ-որ բան շարժվել էր։ Մի քար, որը տարիներ շարունակ անշարժ էր, տեղաշարժվել էր։ Եվ այժմ չգիտեր, թե ինչպես վերադառնալ իր սկզբնական տեղը։ Անահիտն իջավ, երբ նկատեց, որ Արամը գնացել է։ Գտավ Դավիթին դեռ հյուրասենյակում, կանգնած պատուհանի դիմաց։ Պարոն Մարտիրոսյան, թեյ եմ պատրաստել։ Կթողնեմ այստեղ։ Նա բաժակը դրեց կողային սեղանիկին, շրջվեց, գնալու։ Բայց նրա ձայնը կանգնեցրեց նրան։ Անահիտ։ Այո։ Դուք եղբայր ունեք։ Հարցը նրան անակնկալի բերեց։ Նա վարանեց։ Ունեմ մեկը։ Կրտսեր։ Մոտիկ եք։ Անահիտը կրծքում սեղմոց զգաց։ Եղել ենք։ Այսօր նա հեռու է ապրում։ Առողջական խնդիրներ ունի։ Բայց ես հոգ եմ տանում նրա մասին։ Ինչպես կարող եմ։
Դավիթը շրջվեց, նրան նայելու։ Դժվար է, այնպես չէ՞։ Հոգ տանել մեկի մասին, երբ ինքդ էլ կոտրված ես։ Անահիտը զգաց, որ արցունքները սպառնում են, բայց զսպեց։ Այո։ Բայց մենք անում ենք այն, ինչ պետք է արվի։ Դավիթը գլխով արեց։ Եվ այդ պահին նրանց միջ ինչ-որ բան անցավ։ Լուր հասկացողություն։ Մի կապ, որը գերազանցում էր տանտիրոջ աշխատակցի հարաբերությունները։ Նրանք երկու մարդ էին, որոնք կրում էին անտեսանելի բեռներ։ Եվ առաջին անգամ նրանք դրանում մենակ չէին։ Շնորհակալություն, Անահիտ։ Ամեն ինչի համար։ Նա չպատասխանեց։ Պարզապես գլխով արեց դուրս եկավ։ Բայց իր սենյակ հասնելուն պես թույլ տվեց, որ արցունքները հոսեն։ Որովհետև առաջին անգամ երկար ժամանակ հետո ինչ-որ մեկը տեսել էր նրա ցավը։ Եվ վավերացրել։ Եվ դա ցավեցնում բուժում էր մի նույն ժամանակ։ Արամի վերադարձին հաջորդած շաբաթները լարված էին։ Դավիթի կրտսեր եղբայրը սկսեց հաճախակի այցելել նրան, միշտ առանց զգուշացնելու, միշտ իր հետ բերելով մի էներգիա, որը կտրուկ հակադրվում էր առանձնատան մանրակրկիտ լռությանը։ Արամը բաց էր, խոսուն, խոսելիս շատ էր ժեստեր անում։ Նա այն ամենն էր, ինչ Դավիթը չէր։ Եվ ինչ-որ պատճառով դա աշխատում էր։ Կարծես մեկը լրացնում էր մյուսի դատարկությունը։ Բայց այցելությունները նա հիշողություններ էին արթնացնում։ Զրույցներ մանկության արդեն մահացած ծնողների, այն կալվածքի մասին, որտեղ մեծացել էին ծննդյան տոների, Սանա լճի ափին անցկացրած արձակուրդների մասին։ Արամը խոսում էր թեթությամբ, ջերմ կարոտով։ Դավիթը լսում էր լռության մեջ, ուսերին աճող լարվածությամբ։ Որովհետև մինչ Արամը հիշում էր արոտ օրեր այգում խաղեր, Դավիթը հիշում էր ստվերներ։ Փակ դռներ։ Ձեռքեր, որոնք չպետք է դիպչեին։ Սեփական կրծքում խեղդված ճիչեր։ Եվ որքան շատ էր Արամը խոսում, այնքան ավելի շատ էր Դավիթը զգում, որ պատրաստվում է պայթել։ Հենց այդ օրերից մեկում, երբ Արամը գնաց, Դավիթը դեռահասությունից ի վեր առաջին ճգնաժամն ունեցավ։ Նա մենակ էր հյուրասենյակում, նստած բազմոցին, որից սովորաբար խուսափում էր։ Ձեռքերը դողում էին։ Շնչառությունը արագացած էր, անկանոն։ Զգում էր, թե ինչպես է կուրծքը սեղմվում, կարծես ինչ-որ մեկը նստած լիներ վրան։ Սառը քրտինք էր հոսում ճակատով։ Փորձեց վեր կենալ, բայց ոտքերը չէին ենթարկվում։ Փորձեց խորը շունչ քաշել, բայց օդը չէր հասնում թոքերին։ Անահիտը խոհանոցում էր, երբ լսեց աղմուկը։ Խուլ ձայն, կարծես ինչ-որ բան ընկած լիներ։ Նա վազեց հյուրասենյակ, գտավ Դավիթին։ Նա գունատ էր, կռացած իր վրա, ձեռքերը սեղմած ծնկներին, դեմքը գծկված ցավի արտահայտությամբ։ Պարոն Մարտիրոսյան։ Նա մոտեցավ, բայց ժամանակին կանգ առավ։ Չդիպավ։ Գիտեր, որ չի կարելի դիպչել։ Ծնկի իջավ գետնին, նրա կողքին, բայց հեռավորություն պահպանելով։ Դավիթ, ինձ նայեք։ Ինձ նայեք։ Նրա ձայնը հաստատուն էր, բայց հանգիստ։ Նա բարձրացրեց աչքերը, ապա կողմնորոշված, շնչահեղձ։ Դուք խուճապի նոպա ունեք։ Ամեն ինչ կարգին է։ Կանցնի։ Բայց դուք պետք է ինձ հետ շնչեք։ Կարող եք դա անել։ Նա չպատասխանեց։ Բայց նա շարունակեց։ Շնչեք քթով։ Դանդաղ։ Հաշվեք մինչ 4։ 1, 2, 3, 4։ Հիմա պահեք։ 1, 2, 3, 4։ Հիմա արտաշնչեք բերանով։ Դանդաղ։ 1, 2, 3, 4։ Նա կրկնեց այդ օրինաչափությունը մի քանի անգամ, պահպանելով ձայնը նուրբ, ռիթմիկ։ Եվ կամաց-կամաց Դավիթը սկսեց հետել։ Շնչառությունը կարգավորվեց։ Ձեռքերը դադարեցին դողալ։ Գույնը վերադարձավ դեմքին։ Երբ վերջապես կարողացավ իրեն հավաքել, նա նայեց Անահիտին։ Նա դեռ ծնկի էր իջած նրա կողքին, բայց նրա աչքերում դատապարտում չկար։ Միայն հասկացողություն։ Շնորհակալություն։ Նրա ձայնը խռպոտ, ցածր դուրս եկավ։ Խնդրեմ։ Անահիտը վեր կացավ, գնաց խոհանոց։ Վերադարձավ մի բաժակ ջրով։ Թողեց այն սուրճի սեղանին, նրա հասանելիության սահմաններում։ Խմեք։ Դանդաղ։ Դավիթը հնազանդվեց։
Խմեց փոքր կումերով, զգալով, թե ինչպես է սառը ջուրը իջնում կոկորդով, հանգստացնելով։ Երբ ավարտեց, մնաց այնտեղ, բռնած դատարկ բաժակը, նայելով սեփական աղավաղված արտացոլանքին ապակու մեջ։ Ես երկար ժամանակ է, այսպիսի նոպաներ չեմ ունեցել։ Պետք չէ բացատրել։ Գիտեմ։ Բայց ուզում եմ։ Անահիտը նստեց կողքի բազկաթոռին, հեռավորություն պահպանելով, բայց ներկա։ Երբ եղբայրս եկավ, նա հետ բերեց բաներ, որոնք ես պահել էի։ Հիշողություններ։ Եվ դրանք լավը չեն։ Հասկանում եմ։ Լռություն։ Դուք երբե ունեցել եք խուճապի նոպաներ։ Անահիտը վարանեց։ Բայց նրա ազնվությունը արժանի էր ազնվության։ Այո։ Երբ ծնողներս մահացան։ Եվ հետո, երբ եղբայրս առաջին լուրջ ճգնաժամն ունեցավ։ Կարծեցի, թե ես էլ կմահանամ։ Կարծեցի, թե սիրտս կկանգնի։ Բայց չկանգնեց։ Եվ սովորեցի, որ մենք գոյատում ենք։ Միշտ գոյատում ենք։ Դավիթը նայեց նրան։ Իսկապես նայեց։ Առաջին անգամ տեսավ Անահիտին ոչ միայն որպես զուսպ աշխատակցի, որը խնամում է իր տունը։ Տեսավ մի կնոջ։ Տեսավ ցավ։ Տեսավ ուժ։ Տեսավ մեկին, որն ուներ իր սեփական դերը, այնուամենայնիվ շարունակում էր ոտքի վրա մնալ։ Ինչպես եք անում։ Ինչ եմ անում։ Շարունակելու համար։ Այդ ամենից հետո։ Անահիտը ժպտաց, բայց դա տխուր ժպիտ էր։ Արթնանում եմ։ Շնչում եմ։ Մի ոտքը դնում եմ մյուսի առջ։ Եվ երբ ցավը չափազանց է սեղմում, կարդում եմ։ Կամ ինչ-որ բան եմ մաքրում։ Կամ անում եմ ցանկացած բան, որը ստիպում է ինձ ներկա լինել։ Որովհետև ներկայում մենք վերահսկողություն ունենք։ Անցյալն արդեն գնացել է։ Ապագան դեռ չի եկել։ Մենք ունենք միայն հիմա։ Դավիթը ներծեց այդ բառերը։ Իմաստ ունեին։ Պարզ, ուղիղ իմաստ, որը ոչ մի հոգեթերապ չէր կարողացել փոխանցել։ Շնորհակալություն, Անահիտ։ Իսկապես։ Նա գլխով արեց վեր կացավ։ Գնամ ընթրիքը պատրաստեմ։ Եվ դուրս եկավ, նրան մենակ թողնելով։ Բայց այս անգամ մենությունը այդքան ծանր չէր։ Հաջորդ օրերին նրանց միջ ինչ-որ բան փոխվեց։ Դրսից նայողի համար դա նկատելի չէր։ Առօրյաները նույնն էին մնում։ Ժամերը, սովորությունները, կանոնները։ Բայց կար մի լրացուցիչ շերտ։ Վստահության շերտ։ Դավիթը սկսեց խոսել Անահիտի հետ։ Ոչ շատ։ Բայց բավականաչափ։ Հարցնում էր նրա օրվա մասին։ Ինչ է կարդում։ Նրա կարծիքը լրագրերում տեսած նորությունների մասին։ Եվ նա պատասխանում էր։ Անկեղծորեն։ Առանց վախի։ Մի առավոտ Դավիթն իջավ սուրճ խմելու գտավ Անահիտին, որը ծաղիկներ էր դասավորում ծաղկամանում։ Դրանք արածաղիկներ էին։ Մեծ, դեղին, վառ։ Լիովին տան չեզոք ոճից դուրս։ Ծաղիկներ։ Անահիտը ժպտաց, առանց շրջվելու։ Մտածեցի, որ մի փոքր գույնը չի խանգարի։ Նա նայում էր արածաղիկներին։ Նրանց մեջ ինչ-որ հանգստացնող բան կար։ Մի բան, որը հիշեցնում էր լույս։ Հույս։ Կարող եք թողնել։ Անահիտն ավարտեց ծաղիկները դասավորելը դուրս եկավ։ Դավիթը մի քանի րոպե էլ մնաց այնտեղ, նայելով դրանց։ Եվ նկատեց, որ ժպտում է։ Փոքր, գրեթե աննկատ, բայց իրական ժպիտ։ Հենց այդ շաբաթ Անահիտը մի միտք ունեցավ։ Նա մտածում էր այդ մասին այն պահից, երբ կարդաց Դավիթի տետրը։ Այն պահից, երբ հասկացավ, թե որքան շատ նա կարիք ունի մի տարածքի, որտեղ կարող է պարզապես գոյություն ունենալ, առանց դիմակների, առանց պարտականությունների, առանց ցավի։ Առանձնատանը մի սենյակ կար, որը ոչ ոք չէր օգտագործում։ Այն գտնվում էր երկրորդ հարկի միջանցքի վերջում, հիմնական ննջասենյակներից հեռու։ Նախկինում հյուրասենյակ էր, բայց հիմա դատարկ էր, կահույքը ծածկված սպիտակ սավաններով, վարագույրները միշտ փակ։ Անահիտը թույլտվություն խնդրեց այն վերանորոգելու։ Դավիթը տարօրինակ համարեց, բայց համաձայնեց։ Ի վերջո, նա մինչ այդ լավ ճաշակ էր ցուցաբերել։ Եվ նա վստահում էր նրան։
Անահիտն այդ սենյակում աշխատեց 2 շաբաթ։ Միշտ գիշերը, երբ Դավիթը բարձրանում էր ննջասենյակ, նա մաքրեց ամեն ինչ, հեռացրեց հին կահույքը, պատերը ներկեց մոխրագույն կապտավուն նուրբ երանգով, տեղադրեց անուղղակի լուսավորության կարգավորիչով, հատակին փափուկ, խավոտ գորգ փռեց, բերեց մեծ, տարբեր հյուսվածքներով բարձր, կախեց թեթ վարագույրներ, որոնք զդում էին բնական լույսը, առանց այն ամբողջությամբ արգելափակելու, և սենյակի կենտրոնում դրեց հարմարավետ, էրգոնոմիկ բազկաթոռ, պատված գրաֆիտի գույնի թավշյա կտորով, կողքին ցածր սեղանիկ, որի վրա տեղավորվում էին գիրք, թեյի բաժակ, փոքրիկ լամբ։ Երբ ավարտեց, Անահիտը կանգնեց դռան մոտ, դիտելով։ Նա ստեղծել էր մի ապաստան։ Զգայականորեն չեզոք տարածք, որտեղ ոչինչ չէր վիրավորում, ոչինչ չէր պահանջում։ Ընդունելու համար ստեղծված մի վայր։ Նա գնաց Դավիթի ննջասենյակ, թակեց դուռը։ «Պարոն Մարտիրոսյան, կարո՞ղ եմ խոսել ձեզ հետ»։ Դավիթը բացեց դուռը, հետաքրքրված։ «Իհարկե։ Ես ավարտեցի սենյակի վերանորոգումը։ Կցանկանայի, որ դուք մի հայացք գցեիք»։ Նա հետեց նրան միջանցքով։ Երբ Անահիտը բացեց այն սենյակի դուռը, որն այժմ ապաստան սենյակ էր, Դավիթը կանգ առավ մուտքի մոտ։ Մնաց այնտեղ, նայելով, ներծծելով յուրաքանչյուր մանրուք, նուրբ լույսը, հանգիստ գույները, խաղաղության զգացողությունը, որը բխում էր այդ տարածքից։ Մի քանի քայլ արեց ներս։ Զգաց փափուկ գորգը բոբիկ ոտքերի տակ։ Շուրջը նայեց։ Ոչ մի ավելորդ բան չկար։ Ոչինչ, որ անհանգստացներ։ Դա կատարյալ էր։ Նա շրջվեց դեպի Անահիտը։ «Ինչպես դուք, ես կարդացի»։ Դավիթը սառեց։ «Ինչ կարդացիք»։ «Տետրը. գրադարանում»։ «Գիտեմ, որ չպետք է, բայց կարդացի։ Եվ որոշ բաներ հասկացա։ Հասկացա, որ ձեզ պետք է մի տարածք, որտեղ պետք չէ լինել ոչինչ, բացի ինքներդ ձեզնից»։ Դավիթը զգաց զայրույթի թեթության խառնուրդ։ Զայրույթ իր անձնական կյանք ներխուժելու համար։ Թեթություն, որ ինչ-որ մեկը վերջապես հասկացավ։ Դուք իրավունք չունեիք դա կարդալու։ Գիտեմ։ Եվ ներողություն եմ խնդրում։ Բայց չեմ զղջում։ Որովհետև սա, նա ցույց տվեց սենյակը, սա ձեզ համար է։ Երբ պետք լինի շնչել։ Երբ ցավը սեղմի։ Երբ պետք լինի հիշել, որ դեռ ողջ եք։ Դավիթը նայեց նրան։ Եվ տեսավ անկեղծություն։ Տեսավ հոգատարություն։ Տեսավ մի բան, որը նա այնքան երկար ժամանակ չէր ստացել, որ անգամ անունը չգիտեր։ Շնորհակալություն։ Անահիտը գլխով արեց դուրս եկավ, փակելով դուռը իր հետից։ Դավիթը մենակ մնաց այդ տարածքում։ Նստեց բազկաթոռին։ Գլուխը հենեց։ Փակեց աչքերը։ Եվ առաջին անգամ տասնամյակների ընթացքում թույլ տվեց իրեն զգալ։ Զգալ այն ծանրությունը, որը կրում էր։ Զգալ արտաքին տեսքը պահպանելու հոգնածությունը։ Զգալ մենությունը, որը ներսից քայքայում էր նրան։ Եվ զգալ, նա, հույսի մի փոքրիկ կայծ։ Գուցե մի ճանապարհ կար։ Գուցե դեռ ուշ չէր։ Գուցե նա կարող էր, կամաց-կամաց, վերականգնել այն, ինչ կոտրվել էր։ Բայց վերականգնումը ժամանակ էր պահանջում։ Եվ քաջություն։ Եվ նա չգիտեր, թե արդյոք բավարար ուներ դրանցից որե մեկից։ Հաջորդ օրերը հարմարվողականության օրեր էին։ Դավիթը սկսեց օգտագործել ապաստան սենյակը։ Ամեն գիշեր, քնելուց առաջ, առնվազն 1 ժամ այնտեղ էր անցկացնում։ Երբեմն կարդում էր։ Երբեմն պարզապես նստում էր, նայելով պատուհանից։ Երբեմն լաց էր լինում։ Առանց ձայնի։ Պարզապես լուռ արցունքներ, որոնք հոսում էին դեմքով։ Անահիտը հարգում էր այդ տարածքը։ Երբեք չէր մտնում, երբ նա այնտեղ էր։ Պարզապես թողնում էր մի շիշ թարմ ջուր թեթ ծածկոց կողային սեղանիկին։ Հենց այդ գիշերներից մեկում Արամը նորից հայտնվեց։ Այս անգամ նա նորություններ բերեց։ Վաճառել էր այն ընկերությունը, որտեղ աշխատում էր արտասահմանում, վերջնականապես վերադառնում էր Հայաստան։ Ուզում էր կապերը վերականգնել։ Ուզում էր ավելի շատ ժամանակ անցկացնել եղբոր հետ։
Դավիթը լսեց ամեն ինչ կրծքում սեղմոցով։ Նրա մի մասը ուզում էր դա։ Ուզում էր մտերմություն Արամի հետ։ Ուզում էր վերականգնել կորցրած ժամանակը։ Բայց մյուս մասը վախենում էր։ Վախենում էր, որ մտերմությունը ավելի շատ հիշողություններ կբերի։ Ավելի շատ ցավ։ Ավելի շատ հարցեր։ Եվ հենց դա էլ տեղի ունեցավ։ Մի ընթրիքի ժամանակ, որը նրանք երկուսով ունեցան առանձնատանը, Արամը շոշափեց անցյալի թեման։ Հարցրեց, թե ինչու է Դավիթն այդքան հեռացել։ Ինչու երբեք թույլ չի տալիս, որ որևէ մեկը մոտենա։ Ինչու է ապրում կարծես պարկուճի մեջ։ Դավիթը փորձեց շեղել։ Բայց Արամը պնդեց։ Եվ հետո առաջին անգամ Դավիթը խորը զայրույթ զգաց։ Զայրույթ Արամի հանդեպ, որ նա չի անցել այն ամենի միջով, ինչ ինքն է անցել։ Զայրույթ ծնողների հանդեպ, որ չեն տեսել։ Զայրույթ իր հանդեպ, որ չի կարողացել պաշտպանել իրեն։ Դու չես հասկանում, Արամ։ Դու երբեք չես հասկանա։ Ապա բացատրիր ինձ։ Ես չեմ կարող։ Ինչո՞վ։ Որովհետև չափազանց ցավոտ է։ Դավիթի ձայնը դուրս եկավ ճիչով։ Մի ճիչ, որը վախեցրեց նույնիսկ իրեն։ Արամը հետ քաշվեց, ցնցված։ Դավիթը վեր կացավ սեղանից, ձեռքերը դողալով դուրս եկավ։ Ուղիղ բարձրացավ ապաստան սենյակ, փակվեց այնտեղ։ Անահիտը խոհանոցում էր, երբ լսեց ճիչը։ Վազեց ճաշասենյակ, գտավ Արամին մենակ, գունատ, անշարժ նայելով աստիճաններին։ Ինչ պատահեց։ Արամը գլուխը թափահարեց, կորած։ Ես չգիտեմ։ Ես պարզապես ուզում էի հասկանալ։ Անահիտը նայեց նրան կարեկցանքով։ Որոշ ցավեր հեշտ բացատրություն չունեն։ Երբեմն մենք պարզապես պետք է ընդունենք, որ դրանք գոյություն ունեն։ Արամը գլխով արեց, բայց դեռ տեսանելիորեն ցնցված էր։ Րոպեներ անց նա գնաց։ Անահիտը մենակ մնաց լուռ տանը։ Դանդաղ բարձրացավ ապաստան սենյակ, կանգնեց դռան դիմաց։ Դավիթ։ Ես եմ։ Պետք չէ բացել։ Պարզապես ուզում եմ, որ իմանաք, որ ես այստեղ եմ։ Եթե որևէ բանի կարիք ունենաք։ Լռություն։ Նա մի քանի րոպե մնաց այնտեղ։ Հետո իջավ։ Բայց իր սենյակ քաշվելուց առաջ, թեյով թխվածքաբլիթներով սկուտեղ թողեց ապաստան սենյակի դռան դիմաց։ Ներսում Դավիթը նստած էր հատակին, հենված պատին, գրկած ծնկները։ Լաց էր եղել։ Շատ։ Եվ հիմա հոգնած էր։ Հուզականորեն սպառված։ Լսեց Անահիտի ձայնը։ Լսեց նրա մեջ եղած հոգատարությունը։ Եվ ցանկություն զգաց բացելու դուռը։ Ցանկություն խոսելու։ Ցանկություն կիսելու այդ ծանրությունը։ Բայց չկարողացավ։ Դեռ ոչ։ Մնաց այնտեղ, մենակ, մինչ քնեց հատակին։ Եվ երբ արթնացավ ժամեր անց, գտավ սկուտեղը, դեռ տաք թեյով անձեռնմխելի թխվածքաբլիթներով։ Անահիտը նորից տաքացրել էր թեյը։ Հավանաբար, մի քանի անգամ։ Նա վերցրեց բաժակը, խմեց։ Եվ այդ պարզ ժեստի մեջ զգաց, որ լիովին մենակ չէ։ Ինչ-որ մեկը հոգ էր տանում։ Ինչ-որ մեկն այնտեղ էր։ Եվ գուցե դա բավարար էր։ Առայժմ։ Հաջորդ օրերին Դավիթը խուսափում էր Արամից։ Չէր պատասխանում զանգերին։ Չէր պատասխանում հաղորդագրություններին։ Ժամանակի կարիք ուներ։ Մարսելու կարիք ուներ։ Եվ Արամը, հասկանալով դա, տվեց անհրաժեշտ տարածքը։ Բայց խոսակցությունը հետքեր էր թողել։ Դավիթը սկսեց մղձավանջներ տեսնել։ Անցյալի բեկորային պատկերներ։ Վարդան։ Մութ սենյակը։ Ձեռքերը։ Վախը։ Արթնանում էր գիշերվա կեսին, քրտնած, սիրտը արագ բաբախելով։ Եվ այդ գիշերներից մեկում իջավ խոհանոց։ Անահիտն այնտեղ էր։ Նոր էր վերադարձել կլինիկայում, եղբորն այցելելուց դեռ պայուսակը ուսին էր։ Չեք կարողանում քնել։ Դավիթը գլուխը թափահարեց։ Մղձավանջներ։ Անահիտը հանեց պայուսակը, ուսից դրեց այն աթոռի վրա։ Թեյ կպատրաստեմ։ Նա լռության մեջ պատրաստեց ըմպելիքը։ Երբ պատրաստ եղավ, 2 բաժակ լցրեց։ Մեկը իրեն, մյուսը նրան։
Նստեցին խոհանոցի սեղանի շուրջ, դեմ դիմաց։ Ուզում եք խոսել այդ մասին։ Դավիթը վարանեց, հետո գլխով արեց, և հետո առաջին անգամ նա խոսեց։ Ամեն ինչ չպատմեց, բայց բավականաչափ պատմեց։ Խոսեց Վարդանի մասին, վստահության կորստի մասին, մաշկի վրա դաջված վախի մասին։ Ինչպես յուրաքանչյուր հպում, նույնիսկ անմեղ, առաջացնում էր հիշողություններ, որոնք նա նախընտրում էր մոռանալ։ Անահիտը լսում էր, չընդհատելով, չդատելով։ Երբ նա ավարտեց, նա մի քանի վայրկյան լուռ մնաց։ Հետո խոսեց. «Շնորհակալություն, որ վստահեցիք ինձ»։ Դավիթը նայեց նրան, զարմացած։ «Շնորհակալություն»։ Այո։ Գիտեմ, թե որքան դժվար էր խոսել այդ մասին։ Եվ ես հասկանում եմ։ Ավելի շատ, քան դուք պատկերացնում եք։ Նա խորը շունչ քաշեց։ Եղբայրս էլ է նման բանի միջով անցել։ Դրա համար էլ նրա մոտ զարգացան այն խնդիրները, որոնք այսօր ունի։ Եվ ես տարիներ շարունակ ինձ մեղադրել եմ, որ չեմ նկատել, որ չեմ պաշտպանել, որ այնտեղ չեմ եղել։ Նրա աչքերը լցվեցին արցունքներով, բայց նա թույլ չտվեց, որ դրանք հոսեն։ Այնպես որ, ես հասկանում եմ։ Հասկանում եմ ցավը։ Հասկանում եմ ծանրությունը։ Եվ հասկանում եմ, որ չկան բառեր, որոնք կստիպեն դրան անհետանալ։ Բայց ուզում եմ, որ իմանաք, որ դուք մենակ չեք։ Այլս ոչ։ Դավիթը զգաց, թե ինչպես է իր մեջ ինչ-որ բան կոտրվում։ Մի պատնեշ, որը նա այդքան երկար ժամանակ կանգուն էր պահել։ Եվ առաջին անգամ թույլ տվեց, որ ինչ-որ մեկն անցնի։ Մեկնեց ձեռքը։ Դանդաղ, վարանելով, և դրեց այն սեղանի վրա, ափը դեպի վեր։ Լուռ հրավեր։ Անահիտը նայեց նրա ձեռքին, հետո նրա դեմքին, և հասկացավ։ Նա մեկնեց իր ձեռքը։ Նույնպես դանդաղ, նույնպես վարանելով, և դիպավ նրան։ Դա նրանց միջ երկրորդ հպումն էր։ Պարզ, կարճ, բայց իմաստով լի։ Դավիթը հետ չքաշվեց։ Պարզապես զգաց։ Զգաց նրա ձեռքի ջերմությունը։ Զգաց մաշկի հյուսվածքը։ Զգաց, որ հնարավոր է դիպչել, առանց փշրվելու։ Մի քանի վայրկյան այդպես մնացին։ Հետո նա հետ քաշեց ձեռքը։ Բայց այդ ժեստի ազդեցությունը մնաց։ Շնորհակալություն, Անահիտ։ Խնդրեմ, Դավիթ։ Դա առաջին անգամն էր, որ նա նրան անունով կանչեց։ Եվ դա, ինչ-որ կերպ, կնքեց նրանց միջ ինչ-որ բան։ Նրանք այլս տանտեր աշխատակից չէին։ Նրանք երկու մարդ էին, որոնք հանդիպել էին ցավի մեջ, փորձում էին միասին գտնել ճանապարհ դեպի լույս։ Այդ հպմանը հաջորդած օրերը տարօրինակ էին։ Դավիթն իրեն երկփեղկված էր զգում։ Մի կողմից թեթացած էր։ Թեթացած, որ կարողացել էր դիպչել մեկին, առանց խուճապի մատնվելու։ Թեթացած, որ Անահիտի մեջ գտել էր անվտանգ մի տարածք, որտեղ կարող էր խոցելի լինել։ Բայց մյուս կողմից, սարսափած էր։ Սարսափած, թե ինչ էր դա նշանակում։ Սարսափած չափից շատ բացվելու հնարավորությունից։ Սարսափած նորից վիրավորվելու ռիսկից։ Եվ երբ վախը տիրում էր, Դավիթն անում էր այն, ինչ միշտ էր արել, նահանջում էր։ Սկսվեց աննկատ։ Նորից սկսեց ավելի վաղ դուրս գալ տնից։ Նորից սկսեց ավելի ուշ գալ։ Նորից սկսեց բոլոր կերակուրները դրսում ուտել։ Խուսափում էր Անահիտի հետ հանդիպելուց։ Երբ անխուսափելիորեն հանդիպում էին, նա քաղաքավարի էր, բայց հեռու։ Զրույցները նորից դարձան միավանք։ Շնորհակալությունները մեխանիկական։ Անահիտը նկատեց։ Իհարկե, նկատեց։ Եվ հասկացավ, թե ինչ է կատարվում։ Դավիթը վախենում էր։ Նա հետընթաց էր ապրում։ Վերադառնում էր իր իմացած անվտանգության գոտի։ Եվ նա չէր կարող նրան մեղադրել։ Գիտեր, թե որքան սարսափելի է պաշտպանիչ պղպջակից դուրս գալը, նորից վիրավորվելու ռիսկին ենթարկվելը։ Բայց մինույն է, ցավում էր։ Ցավում էր, որովհետև ինքն էլ էր բացվել։ Ինքն էլ էր կիսել իր վերքերը։ Եվ հիմա իրեն զգում էր բաց, խոցելի, մերժված։
Նա փորձեց շարունակել առօրյան նորմալ։ Խնամում էր տունը նույն արդյունավետությամբ։ Պատրաստում էր այն կերակուրները, որոնք նա այլս տանը չէր ուտում։ Անթերի էր պահում ապաստան սենյակը, նույնիսկ իմանալով, որ Դավիթը դադարել էր այն օգտագործել։ Ամեն ինչ անում էր մեխանիկորեն, փորձելով չզգալ։ Բայց մարդը կարող է չզգալ միայն սահմանափակ ժամանակ։ Եվ Անահիտը հասնում էր սահմանին։ Շաբաթ երեկոյան ամեն ինչ փլուզվեց։ Դավիթը ուշ եկավ տուն, կորպորատիվ միջոցառումից։ Հոգնած էր, բայց ոչ միայն ֆիզիկապես։ Հուզականորեն սպառված։ Միջոցառման ընթացքում նա ստիպված էր եղել սեղմել տասնյակ ձեռքեր, ժպտալ լուսանկարների համար, կապեր հաստատել։ Եվ յուրաքանչյուր հպում լուր տանջանք էր եղել։ Մտավ ավտոտնակից ուղիղ բարձրացավ ննջասենյակ։ Բայց միջանցքով անցնելիս լույս տեսավ ապաստան սենյակի դռան տակից։ Վարանեց։ Հետո թեթակի թակեց։ Անահիտը բացեց դուռը։ Աչքերը կարմրած էին։ Լաց էր եղել։ Պարոն Մարտիրոսյան։ Պաշտոնականությունը վերադարձել էր։ Եվ դա Դավիթին դանակի պես կտրեց։ Ներողություն անհանգստության համար։ Լույսը վառ տեսա։ Չեք անհանգստացնում։ Ես արդեն գնում էի։ Նա անցավ նրա կողքով իջավ աստիճաններով։ Դավիթը կանգնած մնաց միջանցքում, նայելով դատարկ դռանը։ Կրծքում ծանրություն զգաց։ Կորստի զգացում։ Իջավ նրա հետից։ Անահիտ։ Նա կանգ առավ աստիճանների կեսին, բայց չշրջվեց։ Ես շատ եմ ցավում։ Ինչի՞։ Համար եք ցավում։ Որ հեռացա։ Որ հետ քայլ արեցի։ Որ։ Դուք ինձ բացատրություններ պարտք չեք, պարոն Մարտիրոսյան։ Ես այստեղ աշխատում եմ։ Խնամում եմ տունը։ Ոչ ավելին։ Նրա ձայնը զուսպ էր, բայց տողատակերում ցավ կար։ Դա ճիշտ չէ։ Եվ դուք դա գիտեք։ Անահիտը վերջապես շրջվեց։ Աչքերը նորից արցունքոտ էին։ Ապա ինչ է, Դավիթ։ Ինչ ենք մենք։ Որովհետև ես այլս չեմ կարող դիմանալ այս գալ-գնալուն։ Չեմ կարող մոտենալ հետ հրվել։ Չեմ կարող խնամել մեկին, որը չի ուզում, որ իրեն խնամեն։ Ես ուզում եմ։ Նրա ձայնն ավելի բարձր դուրս եկավ, քան նա մտադրվել էր։ Ես ուզում եմ, Անահիտ։ Բայց վախենում եմ։ Վախենում եմ բացվել, նորից ոչնչացվել։ Վախենում եմ վստահել այդ վստահությունը կոտրված տեսնել։ Վախենում եմ, երջանիկ լինել։ Նրա խոսքերը նրան կաթվածահար արեցին։ Որովհետև դրանք ճշմարիտ էին։ Նա վախենում էր երջանիկ լինել։ Որովհետև երջանկությունը նշանակում էր խոցելիություն։ Իսկ խոցելիությունը նշանակում էր ռիսկ։ Անահիտն իջավ վերջին աստիճանները, կանգնեց նրա դիմաց։ Ես էլ եմ վախենում, Դավիթ։ Ամեն օր եմ վախենում։ Վախենում եմ, որ եղբայրս կվատանա։ Վախենում եմ, որ չեմ կարողանա վճարել բուժման համար։ Վախենում եմ մենակ մնալ։ Բայց վախով արթնանալը չի նշանակում, որ ես դադարելու եմ ապրել։ Նա խորը շունչ քաշեց։ Դուք պետք է որոշեք։ Որոշեք, ուզում եք շարունակել ապրել այս պղպջակի մեջ, որտեղ ոչինչ ձեզ չի վիրավորում, բայց նա ոչինչ ձեզ իսկապես չի դիպչում։ Թե ուզում եք ռիսկի դիմել։ Ռիսկի դիմել զգալու։ Ռիսկի դիմել վստահելու։ Ռիսկի դիմել երջանիկ լինելու, նույնիսկ եթե դա ուղեկցվում է վիրավորվելու ռիսկով։ Եվ դուրս եկավ։ Թողեց Դավիթին մենակ նախասրահում։ Նա մնաց այնտեղ, կանգնած, զգալով այդ խոսքերի ծանրությունը։ Որովհետև նա ճիշտ էր։ Նա պետք է որոշեր։ Այդ գիշեր Դավիթը չկարողացավ քնել։ Պառկած էր, նայելով առաստաղին, վերանայելով խոսակցությունը։ Վերանայելով իր ողջ կյանքը։ Բոլոր այն պահերը, երբ նա ընտրել էր անվտանգությունը կապի փոխարեն։ Բոլոր այն հարաբերությունները, որոնք նա խափանել էր, նախքան դրանք կխորանային։ Երջանկության բոլոր այն հնարավորությունները, որոնք նա բաց էր թողել վախի պատճառով։ Եվ հասկացավ, որ հոգնել է։ Հոգնել է կիսատ ապրելուց։ Հոգնել է սեփական կյանքում ուրվական լինելուց։ Բայց դա գիտակցելը փոխվելու։
Քաջություն ունենալը տարբեր բաներ էին։ Հաջորդ օրերը ծանր լռության օրեր էին։ Դավիթն ու Անահիտը հազիվ էին խոսում։ Նա կատարում էր իր պարտականությունները սառը պրոֆեսիոնալիզմով։ Նա թաղվում էր աշխատանքի մեջ։ Եվ տունը, որը սկսել էր կյանք ստանալ, նորից դարձավ դամբարան։ Արամը մի քանի անգամ հայտնվեց, փորձելով վերականգնել կապը։ Բայց Դավիթն այնքան փակված էր իր մեջ, որ հազիվ էր պատասխանում։ Մինչ որ Արամը, հիասթափված, առերեսվեց նրա հետ։ Ինչ է կատարվում քեզ հետ, Դավիթ։ Ես վերադառնում եմ Հայաստան ուզենալով վերականգնել մեր հարաբերությունները, իսկ դու ինձ հետ վարվում ես որպես օտարի։ Ինչ որ մեկը քեզ վնասում է։ Կա մի բան, որ կարող եմ անել։ Դավիթը նայեց եղբորը։ Տեսավ անկեղծ անհանգստությունը նրա աչքերում։ Եվ մեղքի զգացում զգաց։ Դու չես, Արամ։ Ես եմ։ Միշտ ես եմ եղել։ Արամը զգուշորեն մոտեցավ։ Թույլ տուր օգնեմ քեզ։ Պատմիր, թե ինչ է կատարվում։ Եվ երկրորդ անգամ Դավիթը խոսեց։ Այս անգամ ավելին պատմեց։ Պատմեց Վարդանի մասին։ Տրավմայի մասին։ Ինչպես դա ձավորել էր իր ողջ հասուն կյանքը։ Ինչպես նա այնքան բարձր պատեր էր կառուցել, որ հիմա այլևս չգիտեր, թե ինչպես դրանք քանդել։ Արամը լսում էր լռության մեջ, արցունքները հոսելով դեմքով։ Ինչու երբեք ինձ չես պատմել։ Որովհետև ուզում էի պաշտպանել քեզ։ Դու չափազանց փոքր էիր։ Պետք չէր դա գրել։ Արամը գլուխը թափահարեց։ Բայց դու մենակ ես գրել։ Այս բոլոր տարիների ընթացքում։ Մենակ։ Նա Դավիթին գրկեց։ Դավիթը, բնազդաբար, փորձեց հեռանալ։ Բայց Արամը ամուր բռնեց։ Թույլ տուր գրկեմ քեզ։ Խնդրում եմ։ Եվ Դավիթը զիջեց։ Առաջին անգամ տասնամյակների ընթացքում թույլ տվեց, որ եղբայրը գրկի իրեն։ Եվ լաց եղավ։ Լաց եղավ այն ամենը, ինչ պահել էր։ Այն ամենը, ինչ ճնշել էր։ Այն ամենը, ինչ ծածրել էր, թե գոյություն չունի։ Երբ վերջապես բաժանվեցին, Դավիթն իրեն ավելի թեթ զգաց։ Ոչ բուժված, բայց ավելի թեթ։ Շնորհակալություն, Արամ։ Միշտ, ախպեր։ Միշտ։ Բայց չնայած եղբոր հետ այս առաջընթացին, Անահիտի հետ իրավիճակը շարունակում էր լարված մնալ։ Եվ վատթարանում էր։ Որովհետև մի քանի օր անց տիկին Սեդան վերադարձավ։ Վերականգնված վիրահատությունից, պատրաստ վերսկսելու իր պարտականությունները։ Եվ դա նշանակում էր, որ Անահիտը պետք է գնար։ Երբ Դավիթն իմացավ, զգաց, թե ինչպես է գետինը փախչում ոտքերի տակից։ Չէր մտածել այդ մասին։ Չէր համարել, որ Անահիտը ժամանակավոր է։ Որ վերջի վերջո նա կհեռանա։ Եվ հիմա, նրա հեռանալու մոտենալուն պես, այն ամենը, ինչ նա ճնշել էր, դուրս եկավ։ Հասկացավ, որ չի ուզում, որ նա գնա։ Հասկացավ, որ նա դարձել է ավելին, քան աշխատակից։ Դարձել է էական։ Բայց արդեն ուշ էր։ Անահիտն արդեն այլ աշխատանք էր ընդունել։ Կհեռանար շաբաթվա վերջին։ Դավիթը փորձեց խոսել նրա հետ, բայց նա խուսափում էր։ Զբաղված էր իրերն հավաքելով, տիկին Սեդային գործերը փոխանցելով։ Եվ երբ նա վերջապես կարողացավ նրան անկյուն քշել խոհանոցում, նա հստակ ասաց. Ես պետք է գնամ, Դավիթ։ Չեմ կարող այստեղ մնալ, իմանալով, որ ինձ համար տեղ չկա։ Ոչ այսպես։ Տեղ կա։ Ես։ Դուք ինչ։ Ուզում եք, որ ես ձեր աշխատակիցը լինեմ հավերժ։ Ուզում եք, որ շարունակեմ այստեղ խնամել ձեզ, առանց երբեք իմանալու, թե արդյոք իսկապես ինձ ներս կթողնեք, թե նորից հետ կհրեք։ Նրա ձայնը լի էր հուզմունքով։ Ես դրանից ավելին եմ արժանի։ Արժանի եմ մեկին, որն ինձ կընտրի։ Ոչ թե մեկին, որն ինձ կհանդուրժի։ Եվ դուրս եկավ խոհանոցից, Դավիթին ջախջախված թողնելով։ Այդ գիշեր Անահիտը նամակ գրեց։ Մտադրություն չուներ այն հանձնելու։ Բայց պետք էր ամեն ինչ դուրս թափել։ Գրեց, թե ինչպես էր զգացել, երբ եկել էր այդ տուն։ Ինչպես էր կապվել Դավիթի հետ մի ձով, որը չէր սպասում։ Ինչպես էր սկսել զգալ ավելին, քան կարեկցանք։ Ինչպես դա նրան վախեցնում էր նույնքան, որքան նրան։
Բայց նամակի կեսին կանգ առավ, որովհետև հասկացավ, որ դա ոչինչ չի փոխի։ Դավիթը պատրաստ չէր, և գուցե երբեք էլ չլիներ։ Պատռեց նամակը փոքր կտորների գցեց աղբամանը։ Եվ լաց եղավ։ Լաց եղավ անհնարինության համար։ Լաց եղավ բացվելու չարձագանքվելու ցավի համար։ Լաց եղավ Դավիթի համար, որը բանտարկված էր սեփական հուզական բանտում։ Հաջորդ առավոտյան Դավիթն իջավ սուրճ խմելու տեսավ տիկին Սեդային խոհանոցում։ Նա ողջունեց նրան սովորական ջերմությամբ։ Բարի լույս, պարոն Դավիթ։ Ինչքան էի կարոտել այս խոհանոցը։ Բարի լույս, Սեդա։ Լավ է, որ վերադարձել եք։ Նա վերցրեց սուրճի բաժակը գնաց աշխատասենյակ, բայց ինչ-որ բան տարբեր էր։ Տունն այլս նույն բույրը չուներ։ Այլս նույն էներգիան չուներ։ Անահիտը հեռացել էր նախորդ գիշեր, առանց հրաժեշտ տալու։ Դավիթը հսկայական դատարկություն զգաց։ Մի դատարկություն, որը աշխատանքը չէր կարող լրացնել։ Մի դատարկություն, որը ոչինչ չէր կարող լրացնել։ Հենց այդ ժամանակ տեսավ աղբամանը գրասեղանի կողքին։ Լիքն էր։ Տիկին Սեդան դեռ չէր դատարկել։ Եվ ճմրթված թղթերի մեջ Դավիթը տեսավ պատռված նամակի կտորներ։ Վերցրեց կտորները։ Հավաքեց դրանք սեղանի վրա։ Եվ կարդաց. Դավիթ, չգիտեմ, դու երբեք կկարդաս սա։ Հավանաբար, ոչ։ Բայց պետք է գրեմ։ Պետք է դուրս թափեմ այն ամենը, ինչ զգում եմ։ Երբ ես եկա այս տուն, ես կոտրված էի։ Կարծում էի, որ այլս երբեք չեմ կարողանա վստահել մեկին։ Կարծում էի, որ կյանքս կսահմանափակվի աշխատելով, հաշիվներ վճարելով, գոյատելով։ Բայց դու փոխեցիր դա։ Ոչ դիտավորյալ։ Ոչ գիտակցաբար։ Բայց փոխեցիր։ Դու ինձ ցույց տվեցիր, որ ցավը ճանաչում է ցավը։ Որ կոտրված հոգիները կարող են միասին բուժվել։ Որ դիպչելը պարտադիր չէ, որ սարսափելի լինի, երբ դա արվում է խնամքով։ Ես կապվեցի։ Գիտեմ։ Չպետք է։ Բայց պատահեց։ Եվ հիմա ես գնում եմ կոտրված սրտով։ Ոչ թե որ դու ինձ մերժեցիր, այլ որովհետև գիտեմ, որ դու քեզ ես մերժում։ Որովհետև դու արժանի ես երջանիկ լինելու, Դավիթ։ Արժանի ես, որ քեզ դիպչեն։ Արժանի ես, որ քեզ սիրեն։ Բայց քանի դեռ դու դրան չես հավատում, ոչ ոք չի կարողանա քեզ հասնել։ Հուսով եմ, որ մի օր դու քաջություն կգտնես։ Քաջություն, ստվերից դուրս գալու։ Քաջություն, իսկապես ապրելու։ Ջերմությամբ, Անահիտ։ Դավիթը զգաց, թե ինչպես են արցունքները հոսում դեմքով։ Վերցրեց նամակի կտորները, սեղմեց դրանք կրծքին։ Եվ առաջին անգամ խոստովանեց իրեն, նա սիրում է Անահիտին։ Դա երախտագիտություն չէր։ Դա կախվածություն չէր։ Դա սեր էր։ Իրական, խորը, սարսափելի սեր։ Եվ նա թույլ էր տվել, որ նա գնա։ Նստած մնաց այնտեղ, բռնած նամակի կտորները ժամեր շարունակ։ Մինչ որ Արամը հայտնվեց։ Եկել էր անակնկալ այցելության, բայց գտավ եղբորը լիովին ջախջախված։ Ինչ է պատահել։ Ես կորցրի նրան։ Արամը նայեց Դավիթի ձեռքի թղթի կտորներին։ Հասկացավ։ Ապա գնա հետից։ Այդքան պարզ չէ։ Այո։ Հենց այդքան պարզ է։ Դու նրան սիրում ես։ Նա քեզ սիրում է։ Մնացածը հպարտություն է։ Իսկ հպարտությունը չարժե մենության գինը։ Դավիթը նայեց եղբորը։ Իսկ եթե ես չիմանամ, թե ինչպես դա անել։ Ինչպես սիրել մեկին առանց կոտրվելու։ Ոչ ոք չգիտի։ Մենք սովորում ենք անելով։ Սխալվելով։ Նորից փորձելով։ Բայց միակ վստահությունը, որ ունեմ, այն է, որ առանց փորձելու ապրելն ավելի վատ է, քան փորձելն ու վիրավորվելը։ Դավիթը ներծեց այդ խոսքերը։ Եվ առաջին անգամ թույլ տվեց իրեն դիտարկել հնարավորությունը։ Հետից գնալու հնարավորությունը։ Ռիսկի դիմելու հնարավորությունը։ Երջանիկ լինելու հնարավորությունը։ Վեր կացավ։ Վերցրեց մեքենայի բանալիները։ Որտեղ է նա ապրում։ Արամը ժպտաց։ Ահա թե ինչ։
Արի պարզենք։ Նրանք գնացին այն զբաղվածության գործակալություն, որը վարձել էր Անահիտին։ Ստացան հասցեն և գնացին այնտեղ։ Անահիտն ապրում էր Երանի նոր Նորք թաղամասի մի փոքրիկ բնակարանում, հին, բայց խնամված շենքում։ Դավիթը բարձրացավ 3 հարկի աստիճանները սիրտը արագ բաբախելով։ Թակեց դուռը։ Անահիտը բացեց։ Եվ երբ տեսավ, թե ով է, աչքերը լայն բացվեցին։ Դավիթ, կարող եմ ներս մտնել։ Նա վարանեց, բայց բացեց դուռը։ Բնակարանը պարզ էր։ Փոքր հյուրասենյակ, ամերիկյան խոհանոց, հետում ննջասենյակ։ Բայց հարմարավետ էր։ Կյանք ուներ։ Գույն ուներ։ Ինչ ես անում այստեղ։ Դավիթը խորը շունչ քաշեց։ Ես կարդացի նամակը։ Այն կտորները, որ դու պատռել էիր։ Անահիտը փակեց աչքերը, անհարմար զգալով։ Դու չպետք է կարդայիր դա։ Բայց կարդացի։ Եվ պետք է քեզ մի բան ասեմ։ Նա մի քայլ առաջ արեց։ Դու ճիշտ էիր։ Ամեն ինչում։ Ես ինքս ինձ էի խանգարում։ Ես ընտրում էի անվտանգությունը երջանկության փոխարեն։ Ես թույլ էի տալիս, որ վախը կառավարի իմ կյանքը։ Նա կանգնեց նրա դիմաց։ Բայց ես այլս դա չեմ ուզում։ Այլս չեմ ուզում կիսատ ապրել։ Այլս չեմ ուզում քեզ հետ հրել։ Ուզում եմ փորձել։ Իսկապես փորձել։ Անահիտը զգաց, որ արցունքները հոսում են։ Դավիթ, ես չեմ կարող լինել պարզապես մեկ փորձ, որ դու հաղթահարես քո տրավմաները։ Ինձ պետք է, ես քեզ սիրում եմ։ Խոսքերը դուրս եկան, նախքան նա կկարողանար մտածել։ Բայց դրանք ճշմարիտ էին։ Ամենամաքուր ճշմարտությունը, որ նա երբեք ասել էր։ Անահիտը նայեց նրան, անհավատալով։ Ինչ։ Ես քեզ սիրում եմ, Անահիտ։ Եվ վախենում եմ դրանից։ Շատ եմ վախենում։ Բայց ավելի շատ եմ վախենում քեզ կորցնելուց։ Նա մեկնեց ձեռքը։ Դանդաղ։ Ինչպես արել էր այն գիշեր խոհանոցում։ Ինձ մի հնարավորություն տուր։ Մի հնարավորություն, սա ճիշտ անելու։ Անահիտը նայեց նրա ձեռքին։ Հետո նրա դեմքին։ Եվ տեսավ անկեղծություն։ Տեսավ խոցելիություն։ Տեսավ սեր։ Նա մեկնեց իր ձեռքը դիպավ նրան։ Եվ այս անգամ նրանցից ոչ ոք հետ չքաշվեց։ Դավիթը նրան գրկեց։ Առաջին իսկական գրկախառնությունը նրանց միջ։ Եվ զգաց նրա մարմնի ջերմությունը։ Զգաց նրա մազերի բույրը։ Զգաց նրա սրտի բաբախյունը իր կրծքին։ Եվ չվախեցավ։ Խուճապ չունեցավ։ Ուներ միայն վստահություն։ Երկար րոպեներ այդպես մնացին։ Գրկախառնված։ Լաց լինելով։ Բուժվելով։ Երբ բաժանվեցին, Անահիտը ժպտաց։ Իրական, հույսով լի ժպիտ։ Սա հեշտ չի լինելու։ Գիտեմ։ Հետընթացներ կլինեն։ Վատ օրեր կլինեն։ Գիտեմ։ Բայց ես այստեղ կլինեմ։ Եթե դու էլ խոստանաս լինել։ Խոստանում եմ։ Եվ նրանք կնքեցին այդ խոստումը համբույրով։ Նուրբ։ Զգույշ։ Իմաստով լի։ Դա սկիզբն էր։ Ընդամենը սկիզբը։ Բայց դա իրական էր։ Եվ դա նրանցն էր։ Վերամիավորումից հետո առաջին օրերը հարմարվողականության օրեր էին։ Անահիտը վերադարձավ առանձնատուն, բայց ոչ որպես աշխատակից։ Վերադարձավ որպես զուգընկեր։ Որպես մեկը, ում Դավիթը գիտակցաբար ընտրել էր իր կողքին ունենալ։ Եվ այս դերի փոփոխությունը ճշգրտումներ պահանջեց։ Երկուսից էլ։ Դավիթը պետք է սովորեր տարածք կիսել։ Հաշվի առնել նրա կարծիքը։ Թույլ տալ, որ նա տեսնի իր խոցելիությունները, առանց դրանք թաքցնելու փորձի։ Իսկ Անահիտը պետք է սովորեր վստահել, որ նա նորից չի փախչի։ Որ երբ ասում էր, թե սիրում է, դա ճշմարտություն էր։ Որ երբ ձեռքը մեկնում էր, դա պարզապես դատարկ ժեստ չէր։ Բայց վերականգնումը ժամանակ է պահանջում։ Եվ ոչ միշտ է գծային։ Եղան վատ օրեր։
Օրեր, երբ Դավիթն արթնանում էր անցյալի ծանրությունը կրծքին ճզմելով։ Օրեր, երբ ձեռքի պարզ շփումը անցանկալի հիշողություններ էր արթնացնում։ Օրեր, երբ նա փակվում էր, վերադառնում պաշտպանիչ խեցու մեջ, Անահիտին անհրաժեշտ էր իր ողջ համբերությունը նրան հետ բերելու համար։ Եվ եղան լավ օրեր։ Օրեր, երբ նրանք միասին սուրճ էին խմում պատշգամբում, խոսելով սովորական բաների մասին։ Օրեր, երբ ձեռք ձեռքի տված զբոսնում էին այգում։ Օրեր, երբ Դավիթը կարողանում էր գրկել նրան առանց վախ զգալու։ Օրեր, երբ նա ժպտում էր։ Իսկապես, Արամը դարձավ մշտական ներկայություն։ Այժմ, երբ եղբայրները կոտրել էին անցյալի պատնեշները, նրանց միջ հարաբերությունները ծաղկեցին։ Արամը թեթություն էր բերում։ Զվարճալի պատմություններ էր բերում։ Կյանք էր բերում։ Եվ Դավիթը կամաց-կամաց սովորում էր նորից ծիծաղել։ Մի բան, որը մոռացել էր, թե ինչպես է արվում։ Հինգշաբթի օրը, վերամիավորումից գրեթե 2 ամիս անց, Անահիտը Դավիթին նվեր տվեց։ Դա պարզ տուփ էր, փաթաթված կրավտ թղթով։ Ինչ է սա։ Բացիր։ Դավիթը զգուշությամբ բացեց։ Ներսում մի զույգ ձեռնոց կար։ Ձեռագործ, փափուկ ճկուն կտորից, մուգ մոխրագույն։ Նա նայեց Անահիտին, չհասկանալով։ Սրանք այն դեպքերի համար են, երբ քեզ պետք լինի։ Երբ հպումը չափազանց շատ լինի, բայց դու դեռ ուզենաս ներկա լինել։ Սրանցով դու կարող ես դիպչել աշխարհին, առանց զգալու, որ աշխարհը ներխուժում է քո մեջ։ Դավիթը վերցրեց ձեռնոցները։ Զգաց հյուսվածքը։ Եվ հասկացավ։ Դա հենակ չէր։ Դա կամուրջ էր։ Շփումը միջնորդելու միջոց, երբ նա դեռ պատրաստ չէր ուղիղ շփման։ Շնորհակալություն։ Նա հագավ ձեռնոցները։ Մեկնեց ձեռքը։ Անահիտը բռնեց։ Եվ Դավիթը զգաց հպումը կտորի միջով։ Զտված, բայց իրական։ Անվտանգ, բայց ներկա։ Կատարյալ է։ Հաջորդ օրերին Դավիթն օգտագործեց ձեռնոցները այն իրավիճակներում, որոնք նախկինում անհնարին կլինեին։ Հանդիպումներին, ձեռք սեղմելու համար։ Ընթրիքներին, այլ մարդկանց դիպած սպասքը բռնելու համար։ Զբոսանքներին, դռներ բացելու, իրերին դիպչելու, աշխարհում գոյություն ունենալու, առանց անընդհատ զգոն վիճակում լինելու։ Եվ կամաց-կամաց նկատեց, որ դրանց կարիքն ավելի ու ավելի քիչ է զգում։ Անահիտի հպումը սկսել էր վերաիմաստավորել, թե ինչ է նշանակում հպումը։ Այն այլս ներխուժման հոմանիշ չէր։ Այն կապի հոմանիշ էր։ Սիրո։ Ընտրության։ Հենց Անահիտն առաջարկեց, որ Դավիթը մասնագիտական օգնություն փնտրի։ Ոչ թե որովհետև կարծում էր, թե նա չափազանց կոտրված է, միայնակ վերականգնվելու համար, այլ որովհետև գիտեր, որ որոշ վերքեր բուժվելու համար սիրուց ավելին են պահանջում։ Տեխնիկական հասկացողություն էին պահանջում։ Մասնագիտացված գործիքներ։ Դավիթը սկզբում դիմադրեց։ Նախկինում արդեն փորձել էր թերապիա, դա չէր օգնել։ Բայց Անահիտը հաստատակամ էր։ Դու նախկինում պատրաստ չէիր։ Հիմա պատրաստ ես։ Եվ մենակ չես։ Ես այստեղ կլինեմ։ Միշտ։ Այնպես որ նա համաձայնեց։ Սկսեց շաբաթական սեանսներ անցկացնել տրավմայի մեջ մասնագիտացած թերապևտի հետ։ Եվ առաջին անգամ թույլ տվեց իրեն իսկապես ընկղմվել բուժման աշխատանքի մեջ։ Առանց պատնեշների։ Առանց դիմակների։ Սեանսները դժվար էին։ Դրանք արթնացնում էին հիշողություններ, որոնք նա խորը թաղել էր։ Ստիպում էին նրան դիմակայել այն զայրույթին, որը զգում էր իր ծնողների Վարդանի նկատմամբ։ Բայց նա պարզություն էին բերում։ Օգնում էին նրան հասկանալ, որ այն, ինչ տեղի էր ունեցել, իր մեղքը չէր։ Որ նա երեխա էր։ Որ չէր կարող պաշտպանվել։ Որ գոյատելն արդեն իսկ հաղթանակ էր։ Եվ կամաց-կամաց զայրույթը սկսեց փոխակերպվել։ Ամբողջությամբ չանհետացավ։ Գուցե երբեք էլ չանհետանա։ Բայց դադարեց լինել գերիշխող զգացումը։ Դադարեց կառավարել նրա գործողությունները։ Անահիտը ուշադիր հետում էր այս փոխակերպմանը։ Եվ նա սկսեց իր սեփական ճանապարհորդությունը։ Գտավ հոգեկան խանգարումներ ունեցող մարդկանց ընտանիքների համար աջակցության խումբ։
Սկսեց հասկանալ, որ եղբոր հիվանդությունը իր մեղքը չէր, որ նա արել էր իր կարողության լավագույնը, որ պատասխանատու չէր նրան միայնակ փրկելու համար։ Եվ միասին Դավիթն ու Անահիտը սովորեցին ամենակարևոր դասերից մեկը՝ բուժումը նպատակակետ չէ։ Դա գործընթաց է։ Եվ գործընթացներն ունեն առաջընթացներ, հետընթացներ։ Ունեն լավ օրեր, վատ օրեր։ Բայց կարևորը շարունակել քայլելն է։ Շաբաթ առավոտյան վերամիավորումից գրեթե 6 ամիս անց մի արտասովոր բան տեղի ունեցավ։ Դավիթն արթնացավ առաջին անգամ տասնամյակների ընթացքում, չզգաց սովորական ծանրությունը կրծքին, չզգաց սողացող անհանգստությունը, չզգաց վախ, զգաց միայն խաղաղություն։ Վեր կացավ, գնաց պատուհանի մոտ։ Արը ծագում էր, երկինքը ներկելով նարնջագույն վարդագույն երանգներով։ Անահիտը դեռ քնած էր, փաթաթված սավանների մեջ։ Նա նայեց նրան, խորը երախտագիտություն զգաց։ Երախտագիտություն, որ նա հայտնվել էր։ Երախտագիտություն, որ նա մնացել էր։ Երախտագիտություն, որ նա հավատացել էր, որ ինքը կարող է փոխվել։ Վերադարձավ, մահճակալ պառկեց նրա կողքին։ Մեկնեց ձեռքը, առանց ձեռնոցների, դիպավ նրա դեմքին։ Նրբորեն, ջերմությամբ։ Անահիտը բացեց աչքերը, դեռ քնաթաթախ։ Բարի լույս, բարի լույս։ Նա մոտեցավ, համբուրեց նրան։ Դանդաղ, քնքշությամբ լի համբույր։ Եվ երբ բաժանվեցին, Անահիտը ժպտաց։ Դու փոխվել ես։ Այո։ Ավելի թեթ ես։ Դավիթը մտածեց այդ մասին։ Եվ հասկացավ, որ այո, ավելի թեթ էր։ Կարծես մի ծանրություն էր գցել, որն այնքան երկար էր կրել, որ արդեն չէր էլ հիշում, թե ինչպես է առանց դրա քայլելը։ Կարծում եմ, բուժվում եմ։ Անահիտը շոյեց նրա դեմքը։ Դու բուժվում ես։ Եվ ես այնքան հպարտ եմ քեզնով։ Առանց քեզ չէի կարողանա։ Գուցե։ Բայց դու արեցիր աշխատանքը։ Դու ընտրեցիր դիմակայել։ Ընտրեցիր չհանձնվել։ Դա ամբողջությամբ դու էիր։ Դավիթը գրկեց նրան։ Եվ մնացին այդպես, լռության մեջ, պարզապես զգալով միմյանց ներկայությունը։ Այդ օրը Դավիթն արեց մի բան, որը տարիներ շարունակ չէր արել, զանգեց Արամին, առաջարկեց ընտանեկան ճաշ։ Արամը հիացած էր։ Պայմանավորվեցին հաջորդ կիրակի օրը, առանձնատանը։ Անահիտը հատուկ ճաշ պատրաստեց։ Արամի խնդրանքով խորոված արեց։ Պատրաստեց տնական օղի։ Սեղանը գցեց պատշգամբում, գունավոր սփռոցով, թարմ ծաղիկներով։ Տունը, որն այնքան երկար ժամանակ ստերիլ տարածք էր եղել, այժմ կենդանի էր։ Լի գույներով, բույրերով, ծիծաղով։ Արամը ճիշտ ժամանակին ժամանեց, իր հետ բերելով ընկերուհուն։ Աննային, մի բժշկուհու, ում հետ ծանոթացել էր Հայաստան վերադառնալուց քիչ անց։ Նա համակրելի էր, անկաշկանդ, խոսուն։ Եվ կատարյալ կերպով տեղավորվեց դինամիկայի մեջ։ Ճաշը թեթ անցավ։ Խոսեցին ամեն ինչի ոչնչի մասին։ Ապագայի պլանների մասին։ Ճամփորդությունների մասին, որոնք ուզում էին անել։ Մանկության լավ հիշողությունների մասին, վատերը մի կողմ թողնելով։ Եվ առաջին անգամ Դավիթը զգաց, թե ինչ է նշանակում ունենալ ընտանիք։ Իսկապես։ Ոչ թե այն դիսֆունկցիոնալ կենսաբանական ընտանիքը, որն ունեցել էր, այլ այն ընտանիքը, որն ինքն էր ընտրել։ Անահիտ, Արամ, Աննա։ Մարդիկ, որոնք սիրում էին նրան այնպիսին, ինչպիսին նա կար, ոչ թե այն, ինչ նա ներկայացնում էր։ Ճաշից հետո Արամը խնդրեց առանձին խոսել Դավիթի հետ։ Գնացին գրադարան։ Արամը փակեց դուռը, լրջացավ։ Պետք է քեզ մի բան խնդրեմ։ Ինչ է պատահել։ Ներիր ինձ։ Որ չեմ նկատել։ Որ չափազանց երեխա էի, քեզ օգնելու համար։ Որ թույլ եմ տվել, որ ամեն ինչ մենակ կրես։ Դավիթը կոկորդում հանգույց զգաց։ Արամ, դու ոչ մի բանում մեղավոր չես։ Դու երեխա էիր։ Ես էի, որ պետք է քեզ պաշտպանեի։ Եվ արել եմ։ Արել եմ իմ կարողության լավագույնը։ Արամը գրկեց եղբորը։ Դու միշտ իմ հերոսն ես եղել։ Եվ շարունակում ես լինել։ Նրանք երկար րոպեներ գրկախառնված մնացին։
Եվ երբ բաժանվեցին, Դավիթը զգաց, որ մի շրջան փակվել է։ Ցավի, մեղքի, մենության շրջան։ Եվ մի նորն էր սկսվում։ Բուժման, կապի, կյանքի շրջան։ Ամիսներն անցնում էին։ Դավիթն ու Անահիտը կառուցեցին մի առօրյա, որն աշխատում էր երկուսի համար էլ։ Նա շարունակեց աշխատել, բայց նվազեցրեց ծանրաբեռնվածությունը։ Սկսեց ավելի շատ պատվիրակել, վստահել թիմին։ Եվ առաջին անգամ ժամանակ ունեցավ ապրելու, ճամփորդելու, նոր վայրեր բացահայտելու, փորձելու բաներ, որոնք միշտ ուզել էր անել, բայց երբեք քաջություն չէր ունեցել։ Անահիտը աշխատանք գտավ մի ՀԿ-ում, որն աշխատում էր հոգեկան խանգարումներ ունեցող մարդկանց ընտանիքների հետ։ Օգտագործեց իր անձնական փորձը, օգնելու այլ մարդկանց, որոնք անցնում էին այն ամենի միջով, ինչ ինքն էր անցել։ Եվ դրանում իմաստ գտավ։ Եվ միասին նրանք ամբողջությամբ վերանորոգեցին առանձնատունը։ Հեռացրին ստերիլությունը։ Գույն ավելացրին։ Կյանք։ Դարձրին այն տուն։ Մի վայր, որտեղ կարող էին լինել այն, ինչ կային, առանց դիմակների, առանց վախի։ Ապաստան սենյակը շարունակեց գոյություն ունենալ։ Բայց այժմ այն օգտագործվում էր ոչ միայն Դավիթի կողմից։ Անահիտը նույնպես գնում էր այնտեղ, երբ լռության կարիք ուներ։ Արամը իր այցելությունների ժամանակ սիրում էր այնտեղ կարդալ։ Այն դարձավ ընդհանուր տարածք։ Ընդունելության տարածք, ում որ պետք լիներ։ Դեկտեմբերի մի երեկո, վերամիավորումից գրեթե 1 տարի անց, Դավիթը Անահիտին մի հարց տվեց։ Նրանք պատշգամբում էին, նայելով քաղաքի հեռավոր լույսերին։ Նա բռնել էր նրա ձեռքը, առանց ձեռնոցների։ Կամուսնանաս ինձ հետ։ Անահիտը շրջվեց դեպի նա, զարմացած։ Ինչ։ Ամուսնացիր ինձ հետ։ Ոչ թե որովհետ կարծում եմ, թե պետք է։ Ոչ թե որովհետ դա սպասելի է։ Այլ որովհետ ուզում եմ։ Ուզում եմ քեզ հետ կյանք կառուցել։ Պաշտոնապես։ Ուզում եմ ամեն օր քո կողքին արթնանալ։ Ուզում եմ քեզ հետ ծերանալ։ Ամեն ինչ եմ ուզում։ Անահիտի աչքերը լցվեցին արցունքներով։ Այո։ 1000 անգամ այո։ Նա համբուրեց նրան։ Եվ այդ համբույրի մեջ ամեն ինչ կար։ Երախտագիտություն։ Սեր։ Հույս։ Ապագա։ Հարսանիքը պարզ էր։ Միայն մտերիմ մարդիկ։ Արամը քավորն էր։ Աննան քավոր կինը։ Արարողությունը տեղի ունեցավ առանձնատան այգում, մայրամուտին։ Անահիտը հագել էր պարզ, սպիտակ զգեստ, առանց չափազանցությունների։ Դավիթը՝ բաց գույնի կոստյում։ Եվ երբ նրանք փոխանակեցին մատանիները, երբ համբուրվեցին որպես ամուսին կին, Դավիթը զգաց, որ վերջապես ամբողջական է։ Նա բուժված չէր։ Հավանաբար, երբեք ամբողջությամբ չէր բուժվի։ Դեռ դժվար օրեր ուներ։ Դեռ հետընթացներ ուներ։ Բայց այժմ ուներ մի բան, որը նախկինում չուներ՝ հույս։ Եվ ընկերակցություն։ Եվ սեր։ Եվ դա ամբողջ տարբերությունն էր։ Հարսանիքից ամիսներ անց Անահիտը պարզեց, որ հղի է։ Նորությունը նրանց անակնկալի բերեց։ Չէին պլանավորում։ Բայց երբ բժիշկը հաստատեց, երկուսն էլ հսկայական ուրախություն զգացին։ Դավիթը վախեցավ։ Վախեցավ լավ հայր չլինելուց։ Վախեցավ իր տրավմաները երեխային փոխանցելուց։ Վախեցավ չկարողանալու ներկա լինել այնպես, ինչպես երեխան արժանի էր։ Բայց Անահիտը նրան հանգստացրեց։ Դու քո հայրը չես լինի։ Եվ Վարդանը չես լինի։ Դու կլինես։ Եվ դու հիանալի ես։ Այս երեխայի բախտը կբերի, որ դու նրա հայրն ես։ Եվ Դավիթը հավատաց նրան։ Որովհետև նա միշտ հավատացել էր նրան, նույնիսկ երբ ինքը չէր հավատում իրեն։ Հղիությունը հանգիստ անցավ։ Դավիթը ուղեկցում էր յուրաքանչյուր այցելության, յուրաքանչյուր ուլտրաձայնային հետազոտության, յուրաքանչյուր պահի։ Եվ երբ վերջապես գրկեցին իրենց դստերը, մեծ աչքերով մուգ մազերով մի աղջկա, նա լաց եղավ։ Լաց եղավ երջանկությունից։ Լաց եղավ թեթությունից։ Լաց եղավ, որովհետև վերջապես հասկանում էր, թե ինչ է անպայմանական սերը։ Ինչ է նշանակում ուզենալ պաշտպանել մեկին, առանց խեղդելու։
ինչ է նշանակում ներկա լինել առանց ներխուժելու։ Նրան անվանեցին Լուսինե։ Լուսինե Մարտիրոսյան, որովհետև նա ներկայացնում էր պարզություն, լույս, հույս։ Եվ Դավիթը առաջին անգամ գրկելով դստերը առանց ձեռնոցների, զգալով նրա փափուկ մաշկը իր մաշկին, հասկացավ, որ հպումը թշնամի չէ, որ հպումը, երբ գալիս է սիրուց, հարգանքից, հոգատարությունից, աշխարհի ամենագեղեցիկ բանն է։ Դա կապ էր, դա կյանք էր, դա բուժում էր։ Տարիներն անցնում էին։ Լուսինեն մեծացավ, դարձավ ուրախ, հետաքրքրասեր, կյանքով լի երեխա։ Դավիթը այն հայրն էր, որը երբեք չէր ունեցել։ Ներկա, ուշադիր, ջերմ, և երբեք ոչ մի անգամ չդադարեց գրկել նրան, համբուրել նրան, ցույց տալ նրան անվտանգ հպման միջոցով, որ նա սիրված է։ Անահիտը շարունակեց իր աշխատանքը ՀԿ-ում, օգնեց հարյուրավոր ընտանիքների, դարձավ ոլորտում չափանիշ, և երբեք չդադարեց խնամել եղբորը, որը կամաց-կամաց նույնպես կայունություն էր գտնում։ Արամն ամուսնացավ Աննայի հետ, 2 երեխա ունեցան, և 2 ընտանիքները դարձան անբաժանելի։ Կիրակիներն առանձնատանը ավանդույթ դարձան։ Աղմկոտ ճաշեր, երեխաները վազվզում են այգում, մեծահասակները զրուցում են պատշգամբում, ծիծաղը արձագանքում է պատերով, որոնք նախկինում միայն լռություն էին ճանաչում։ Եվ Դավիթը, տեսնելով այդ ամենը, խորը երախտագիտություն էր զգում։ Երախտագիտություն, որ քաջություն է ունեցել փոխվելու։ Երախտագիտություն, որ գտել է Անահիտին։ Երախտագիտություն, որ թույլ է տվել, որ սերը մտնի իր կյանք, նույնիսկ երբ սարսափած էր։ Որովհետև վերջում, հենց դա նրան փրկեց։ Ոչ թե թերապիան, թե այն էական էր։ Ոչ թե անհատական բուժման աշխատանքը, թե այն անհրաժեշտ էր։ Այլ սերը։ Անահիտի սերը։ Արամի սերը։ Լուսինեի սերը։ Այն սերը, որը նա սովորեց ստանալ փոխադարձել։ Եվ ամեն ինչ սկսվեց ծուռ փողկապից։ Մի աշխատակցից, որը հարգեց նրա սահմանները։ Խնամքի փոքրիկ ժեստերից, որոնք կամաց-կամաց հալեցնում էին նրա կառուցած պատնեշները։ Դավիթը 2 տասնամյակ փախել էր հպումից։ 2 տասնամյակ հավատացել էր, որ դա իրեն պաշտպանելու միակ միջոցն է։ Բայց Անահիտը նրան սովորեցրեց, որ կա մեկ այլ միջոց։ Մի միջոց, որը մեկուսացում չէր ներառում։ Այլ կապ։ Վախ չէր ներառում։ Այլ վստահություն։ Փախուստ չէր ներառում։ Այլ դիմակայում։ Եվ նա ընտրեց դիմակայել։ Ընտրեց վստահել։ Ընտրեց սիրել։ Եվ դա նրա կատարած լավագույն ընտրությունն էր։ Այսօր Դավիթ Մարտիրոսյանը դեռ հաջողակ գործարար է։ Դեռ ղեկավարում է իր կոնգլոմերատը։ Դեռ հայտնվում է ամսագրերում բանավեճերում։ Բայց նա այլս միայն դա չէ։ Նա ամուսին է։ Հայր է։ Եղբայր է։ Ընկեր է։ Մարդ է։ Եվ երբ ինչ-որ մեկը ձեռքը մեկնում է նրան ողջունելու, նա սեղմում է։ Առանց ձեռնոցների։ Առանց վախի։ Պարզապես ներկայությամբ։ Որովհետև սովորեց, որ դիպչելը վտանգավոր չէ։ Ոչ, երբ դա ընտրություն է։ Ոչ, երբ դա սեր է։ Եվ դա էր իսկական բուժումը։ Ոչ թե ցավի բացակայությունը, այլ դրա հետ մեկտեղ գոյություն ունենալու ունակությունը։ Լիարժեք ապրելու։ Դիպչելու դիպչվելու։ Սիրելու սիրվելու։ Դավիթը վերջապես ազատ էր։ Ոչ տրավմայի հիշողությունից։ Այն միշտ այնտեղ կլիներ, ինչ-որ տեղ։ Բայց նա ազատ էր այն վերահսկողությունից, որը այն ուներ իր վրա։ Ազատ, գրելու իր սեփական պատմությունը։ Մի պատմություն, որտեղ վերջաբանը մենությունը չէր, այլ կապը։ Վախը չէր, այլ սերը։ Եվ այս ամենը մի կնոջ շնորհիվ, որը մտավ նրա կյանք, քողարկված որպես ժամանակավոր աշխատակից, բայց որը վերջում դարձավ այն պատճառը, որի շնորհիվ նա վերջապես սովորեց ապրել։ Անահիտ։ Նրա փրկությունը։ Նրա զուգընկերը։ Նրա սերը։ Եվ երբ հանգիստ գիշերներին Դավիթը բռնում էր նրա ձեռքը, մինչ նրանք դիտում էին Լուսինեի քունը, նա շնորհակալություն էր հայտնում։
Շնորհակալություն, որ նա մնացել էր, որ հավատացել էր, որ սիրել էր, նույնիսկ երբ ինքն իրեն սիրո արժանի չէր համարում, և շշնջում էր, երբ կարողանում էր։ Շնորհակալություն, որ ինձ սովորեցրիր, որ հպումը կարող է բուժել։ Եվ Անահիտը ժպտում էր, որովհետև գիտեր, որ նա վերջապես հասկացել է, որ սերը, երբ իսկական է, չի վիրավորում, աջակցում է, չի ներխուժում, ընդունում է, չի կոտրում, վերականգնում է։ Եվ հենց դա էլ նրանք արեցին։ Միասին, մեկը մյուսի համար, վերականգնեցին իրենց, և այդ գործընթացում կառուցեցին մի նոր բան, մի գեղեցիկ բան, մի հավերժական բան, մի կյանք, մի տուն, մի ընտանիք, և ամենից առաջ մի սեր, որը հաղթեց վախին։ Սիրելի ունկնդիրներ, հուսով ենք, որ Դավիթի Անահիտի պատմությունը դիպավ ձեր սրտին։ Եթե դուք հուզվեցիք բուժման, փոխակերպման իսկական սիրո այս ճանապարհորդությունից, դրեք ձեր հավանումը, բաժանորդագրվեք ալիքին մեկնաբանություններում պատմեք, թե որ պահն է ձեզ ամենաշատը տպավորել։ Արդյոք դա փողկապի առաջին հպումն էր։ Այնքան խնամքով ստեղծված ապաստան սենյակը։ Պատրված նամակը։ Թե այն պահը, երբ Դավիթը վերջապես թույլ տվեց իրեն սիրել։ Ամեն օր մենք ներկայացնում ենք այսպիսի հուզիչ պատմություններ, որոնք բացահայտում են մարդկային հոգու ամենախորը կողմերը, որոնք ցույց են տալիս, որ բուժումը հնարավոր է, որ սերը կարող է հաղթել նույնիսկ ամենախորը տրավմաներին։ Մեկնաբանություններում ձեր մասնակցությունը մեզ ոգեշնչում է շարունակել ստեղծել պատմություններ, որոնք հուզում են, որոնք փոխակերպում են, որոնք ստիպում են ձեզ հավատալ, որ միշտ հույս կա։ Սպասում ենք ձեզ հաջորդ դրվագում, մեկ պատմությամբ, որը կդիպչի ձեր հոգուն։ Մինչ շուտով։